거? Ας δεύτηκαν. Μεραν να χατε πήκε αν κομμέρ κόρα βοσί πάντσι πόχβαλ. Ονς φιγάρο καρτάς φιγάρο ελ μνάτσελα. Ես ոնց ես ծլվլում, Նիկոլ, բարամը ինչ միչիսը զպանիչ են ասում, կողքիտ իչ լավ դամա պահում, Արամ Աբրահամյան, հատուկ ձեզ պեղքա ոսկար տրվծվի, ասաց Հայկոյի, լավ դամ պահելու համար, մեծ արժանի եք իրարը հետ, ես եք Եթե դու Աննա Հակոբյանն ես ու Նիկոլ Փաշինյանն ես ու դու իմիջի կրիզիսի մեջ ես ինգել ոտև գործանել չի գտես, իհարկե Արամ Աբրահամյանի։ Ով սիրուն կսվաղի քո բոլոր սխալները, ով սենց սիրուն կգաջի, ով իրիցս սիրուն կլեկը քաշի, ով սենց սիրուն աբոյ այս ենց են, որ սենց ներքևից ես տակից են հոտած տրուբեքը, տարականները, արնետները, Չերևան, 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 թե կուսկի ժամաց։ Քսան մեկիրոր դարի Հայաստան, հայոց ողբերգությունից ոչիվան չի պոխվել։ Ինչ սիրուն եկյատներ ես բացվում դու, Նիկոն, ինչ դովտություններով ես զբաղված, Նիկոն, առավոտի ծիրիկոն, սաղ աշխարն է կեզնով պետք է զբաղվի։ Special greetings to Mr. Paret. Ես մի կուպլետը կո պճացած մորուքի համարը, որ դու չս տրաշում, ոտև թե տրաշես, մերքերիս դուրս է գալիս միացինց, մանկական դասալիք դեմք, ոչնցի չասկացող, որը երազում այն օրերի մասի է, որ ինքը կարար հանգիստ պլան քաշեր, ուրան ոչ մեկ չէր բրրած Լվիկը ոնց է, լվիկ ճանքով ասլ է մտացում ես որերս, արձմաք ու արտադրամասում իտալացի եք էլ, սաղի վարակել է, խաբար չես եղել, բայց մեղավոր է իշ միացնցի կինը, ոտև ինքը իտալացի չի, իտալի է կաղաքացիներին հարգում ենք, հհը կաղաքացիներին չենք հարգում։ Երբ հապրծնելու, ուրան դիմությունը, ուրեն բողոքող դեմոսները, մենակ օխլոս ենք տեսնում, երբ հապրծնելու ես մեղ ձվանջը, ասա է, ասա, ասա, այս հունական չորությանը, Նիկոլ ջան, այս ենց, ասում են անդեղ խաղսու աղապեմու, այս ենց, էլ եկեզ ուղարկում եմ, կչորտվ է մայցերի, ոյտև ընդեղը կողասցան, ընդեղ ես եք էլ, լաբանա չէ, դիմոկրատիան, Նիկոլ, այսնց սիրուն խոսքի ազատություն, այսնց տրուբով նավտի փոխարեն, այսնց սիրուն մտքերը քեզ Էգեյանի աբերից ուղարկում, պշի չապալախ աչի, չապալախ ձախից, մի հատ օբերկոլ աչից, մի հատ օբերկոլ ձախից, դիմոկրատիա ցավը տանեմ, սովորի, կեր, ոտև չի կարելի մոնոպոլիզացնել ինֆորմացիոն դաշտը, շատ տղություն է, Պլատոնն ասել, կարես Պլատոնին ասված դրես։ Պլատոնը գալույա, Արիստոտելը գալույա, Սոկրատեսը գալույա, Պիթագորասը վապշիլ կեր ասելա, ու սաղ կեզ պրել են ասվալտեն։ Սիրում շպագատը զիչնելու, մոստելը զիչնելու, ներողությունը թնդրելու ես, ներողությունը խտրելու ես, ու ռատը կաժնես գնաս։ Մերսի ծավոտ տանըմ, ահմ, ուրեմն, առավոտից, ինչպես միշտ, ինչպես ամեն առավոտ, ամեն վարդ արտնանումա, ուզում ուզբաղվի իրա գործով, մկել հայտնումա վիգարոն,
իրա գրիչ սլաշ մկրատով ու սկսում է կտրել սրտ անճաշակ պրիչոսքեք, ոտև ինքը ոչի բանից գաղափար չունի։ Այսօրվա առավոտվա իրա հիմար ստատուսից ահավոր վատ հոտ էր գալիս, որովհետև իրա մեջ լիքը իրա տենց վախերից կար, տենց մի տաս պաչկա իրա վախերից լցել էր մեջը։ Ես հիմա սկզբի համար, հատուկ ոտև եվրոպացիները պետք չի, որ մեր բազարներին միանան, հատուկ ուզում եմ Նիկոլի ես գրածը, ուզում եմ սենց միատ սենց անգլերեն կարդամ, այն որ ինքը սենց մեր մեջ է ուզում ասի, I don't think democracy means that you can say things մեր մեջ. Democracy means when you say it for everyone to be heard, Savatanem. It's not nice that you speak only to us with this... Ես ես ակցիանքներով, ու քո սիրուն են Mr. Donald Tusk and չի գիտեմ Miss Chancellor of Germany and էլում հետ էր ընդեղ Prime Minister of Norway, Prime Minister of Bulgaria, Prime Minister of North Macedonia. I want all of them to hear your beautiful, beautiful writing today, which was done in Armenian. It was only meant for Armenians, but we don't want that to be only for Armenians. Ուրեմն, my dear people, I want to say something just for us. Our Prime Minister likes to be very intimate with us. He thinks he has the monopoly of getting intimate with us, a la Middle Ages, without asking whether we like it or not. Ինքը տենց սիրում է, ԽՍՀՄ քրեական օրենս գրքում տենց ՀԽՍՀ, տենց մի հատ 112-րդ հոդված կար, ինքը հենց այդ ֆորմատով էլ դրանից անում է, այս մեկը մեր մեջ։ Մենք էսպես թափանցիկ, բաց, կորոնավիրուսի մեր բոլոր դեպքերը հայտարարում ենք մեկ ժամվա ընթացքում։ We are so transparent, so open, we declare each coronavirus case every hour. Բայց մենք վստահ ենք, որ աշխարի բոլոր երկրները իրենց թվերը ճշգրիտ են ասում։ Are we sure that the rest of the remainder of the countries in the world are giving the correct numbers? I specifically want to note this part for all the European embassies in Armenia. For all of you, our Prime Minister greatly doubts whether your governments give the correct data on coronavirus, therefore proving that he has no idea how health management, health crisis management is organized in Europe. He doesn't care whether he knows it or not. That's populism. He is a populist malakas. It's a beautiful Greek word. I think it's a universal word. I think all of you know it. So this universal malakas, he believes, without correcting his data, that you have been hiding your coronavirus cases, whereas he is the most transparent, most open, the most blissful creature Armenian nation could ever ask for. We are so blessed with your colored revolution. Thank you so much for this stupidest investment in our country. I continue. Oh, specifically also a postscriptum note to the US ambassador. This is your creation. Enjoy it, lady. Enjoy it. Sa and Depkne, I think you've been living in Armenia a lot. You know what Yeskutirumera means? Because we have to learn all the beautiful American cuss words in our lockdown 90s, in cold, in hunger, when we only had electricity for just 2 hours. And for those 2 hours, there was cable television with the dirtiest, nastiest, stupidest American movies, showing us and teaching us the stupidest, nastiest, worst cuss words in English. Therefore, let's consider this a cultural exchange. You've been teaching us for 20 years how to cuss in English. I'm teaching you in exchange an Armenian phrase. It's called Yes Kutirumere. Okay? Բարի ամենաբուն, ամենափոխաբերական, ինքը շատ խոր արմատներ ունի, դու էլ շնորհակալություն բառ արդեն սովորել ես Պետրոսի մոտից, այտենց հնչեցնում ես, կարաս հաջորդ անգամ Պետրոսի մոտ գնալուց ասես շնորհակալություն Yes Kutirumere. Այսինքն կբռնի ցավը տանեմ. You can trust me. You cannot trust this guy. You can trust me, Tsavatanem. Ուրեմն, սա այն դեպքն է, երբ մեր թափանցիկությունը կարող է աշխատել մեր դեմ. This is really the case when our transparency can work against us. Oh my God. He's a saint. He's suffering. Oh, let's help him suffer less. Եվ աշխարհը մեզ կարող է ընկալել որպես կորոնավիրուսային վտանգ. And the world may perceive us as a coronavirus danger. Like, you know, country of origin of coronavirus. Because the American ambassador and the European ambassadors and the representative of the World Health Organization all know that while the rest of the world was busy
thinking strategies, how to protect themselves from coronavirus, our pridurak, that's also a beautiful word, Miss American Ambassador, that's Russian, it's a very beautiful, it's pridurak, you know, you said with jigar, I said pridurak, it's pridurki tiloch mera, I had that sense. You can stand in front of the mirror and practice, you know, throw away the CIA booklets on Russian sayings. You can merge like the Karabakhis do, the Artsakhis do. You know, you take a phrase in Russian, you take a nice phrase in Armenian, then you marry them in Jewish Union, and no intelligence service in the whole world could understand it. So you can say pridurges kutiruoch mera. I sense Brnuma. Ha, uramen es pridurka. He knows that he hasn't been doing anything while you've been doing everything. In the meantime, he has an urge to send this message just to us, the Armenian people, that I, him, is the most transparent person, the most transparent leader in the modern world. Because even a genuine democratic country like the US or European countries, they are hiding the data, whereas he is giving the right data because he doesn't. Of his laziness, of his egotism, of his being a Malakas populist. He hasn't been doing anything. He hasn't made any priority management for the crisis whatsoever. And therefore, we have so many cases unknown that he would like, please, very much, please, to keep all of these please under covers, please. Under your covers, European covers, American covers, please, if you want your geopolitical interest to be served after this crisis passes, please. Therefore, you have to provide the cover up for him, please. I stuck to us, Mrs. Kupri Durk Tiroch Mere, since Sirta Tovanumakyak. Uramen. Չնայած իրականում, but in reality, մենք ամենա անվտանգն ենք փաստացի. We are the most secure from coronavirus. De facto. What? You know how many layers of lies are in this statement? Nicole, do you get us kind of share the notes? I thought you get them in Kala, I mean, just so, for the share the Hanes, Hanes, Chipertini. Are you doing such a pacham Todoros? Is that a Todoros is damn what it's getting now, Matera? Ինչ է նշանակում, չնայած դուք փաստացի ամենավտանգն է, այդ որտեից ես հասկացել, դու տեսել ես Ռուսաստանի մասշտաբը Ռուսաստանում հիվանդների թիվը, Հայաստանի մասշտաբը Հայաստանում հիվանդների թիվը, հասկացել դու Պողոսներին ես անդադիմում, բայց Պողոսը քո տիրում էին արա, մենք ստե քաղաքացիներ ենք, ես ու՞մ ես այսպես խոսում, ախմախ, ոչ մեկ քո մեջքը չի պահելու, ու ոչ մի Հայաստանի Հանրապետության քաղաքացի թող չմտածի, որ եվրոպական երկրները քնած են, ու իրենք ամեն ժամյա, ես քեզ ցույց եմ տվել դեբիլ, երբ որ դու արտակարգ իրադրություն հենց չէիր հաստատել, ես նստել եմ, որ լայվ անեմ ինձ Հունաստանի կառավարությունը, SMS-ա ուղարկել իր առողջապահության նախարարությունը, ոչ թե իրանց վարչապետը, որ գա խծկվի իմ կյանքի մեջ, որտեվ քոնը քեզից մունդարա, նավսոտ կերպարա, այդ ու մասի խոսումը սաղ մեռնում է, ստեղ բավական կատակներ են անում, որ դրա իշխանության գալու շնորհիվ կորոնավիրուս եկել է։ Իրանք էլ բան են ՀՀԿ-ը, Հունաստանի Հանրապետական Կուսակցություն։ Անգստացի ՀՀԿ-ը լսելուց գիտեմ, որ տաբլետ կեքի տես վազում, հələ այդ ՀՀԿ-ի մասին չեմ խոսում։ Քիչ հետո կարող է խոսա։ Հիմա հələ Հունաստանի Հանրապետական Կուսակցության մասին խոսում։ Ինքը երրորդ սերում էլ քոքված կերպարա մի հատ։ Ինքը եթե մեկին ասում է ապրես, ծլես, ծլես, ծաղկես, զորանաս, օրինակ քեզ էլ է տենց բան ասել, 100% նախ թոշմելու է։ Ասենք իր պապը, որ գնում էր մեկի թաղմանը, այնտեղ սաղ ծերերը իրան ուխոդ էին անում, որովհետև ասենք 70-ից վերև ու մոտենում ասում էր, կյանքը ձեզ թող ձեզ բաշխի, կյանքը թող ձեզ բաշխի, իրանք էլ մի շաբաթից մեռնում էին։ Նաեւ որ կյանք, ոբշե, մեդի էս մարդը գիտի ինչ է անում, որ ինձ անձամբ SMS չի ուղարկում, բայց ուղարկում է իրանց առողջապահության նախարարությունը, ու ասում է, որ ես ինչպիսի միջոցառումներ պետքա ձեռնարկեմ, հասկանում ես, այդ ժամանակ դու նա քուչեքը ման էր գալիս կյանք, դու ուխո չես անելու, ոչ մի Արամ Աբրահամյան, ուզում ես 10 պաչկա Արամ Աբրահամյան բեր, բազմապատկի եւս 10 պաչկա բաների հետ, ինչ անունը, Պետրոս Ղազարյանների, այսպես թունդ միքս է, էլի, պատկերացում ես դրան ճիշտ տորտ կստացվի, այսպես փոսոտած, հոտած բան, էլ երկու-երկու տենց, երկու ընկեր քրու ախպեր, ոբշեմ չգիտեմ ինչ վիճակներ, բայց ինչքան ուզում ա
դու լայվեր մտնես, ինձ արտակարգ իրավիճակ օր առաջին, օր երկրորդ, չգիտեմ դու Pride and Prejudice-ը կարդացել ես, ինձ թվում է չես կարդացել, որտեղ կարդացած լինել վարչապետության չէր գնա, բայց այն որ ասես, Dear Diary, I would like to write you very intimate details about my inability to manage the health crisis in Armenia. Այս ռիզիկական վիճակների մեջ մի ինգերա, այս արտակարգ իրադրությունը քո համար չի։ Ուղ ջղայնիկներես եկելեն ու յուտեմիս է թույսիկներ, այսինքն պոնչո, այսինքն քաշն ու այս ցավը տանեմ Պետրոսիտից բլթոզներից դուս եկած ջղայնիկներ։ Միացս պատոկով դրեք, ես ասում եմ։ Նիկոլաս Ստախոս Դավաճան հայվանա, գդե մայ ջղայնիկի։ Խիչ եք դնում արա։ Այդտենց դե իմը լսեք սովորեք։ Հետո շարունակում է, սա չեմ ասում դեպքեր թաքցնելու համար, երբ որ ինքը սենց է գրում, ինքը 100% դրա համար էլ ասում է։ То есть ինքը вообще ի սկզբանե է ստատուսը գրել է, որպեսի դեպքերը թաքցնելու, սենց կրուցիտ էլի, այսինքն Սվաղ Եսյանեյան ու խոտներ անի, «Я тут ни при чём, ես սաղ արել եմ ինչ որ պետք է, սաղ ճիշտ եմ արել» ու вообще տես իր Dear Diary երկու օրա վիճակները, արտակարգ իրադրություն օր 1, արտակարգ իրադրություն օր 2, օր 3, օր 4 բանես վիճակները, որ ինքս էս խոսում նա բան, այդ նշանակում է արտակարգ օր 1 սաղին ապացուցել, որ ես մեղավոր չեմ, օր 2 սաղին ապացուցել, որ ես մեղավոր չեմ, մեղավոր ես Նիկոլ, մենք ես մերժելու ենք Նիկոլ, որովհետև դու բռնվել ես հանցանքի վայրում, հանցանքի գործիկը ձեռքիդ, հանցանքի գործիկը այոյ բուկլետներ, որին դու ցենց սիրահարված երկի չի մնում, գնար եկեղեցով բուկլետի այդ փսակ վերասեր, ուտեմ ես քեզ, իմ այույս հանրահավաքը հեսա կազմակերպում ենք ես սրան սաղին չորուցավ ուղարկեն քնջերը սաղից բրծնեն, հեսա սաղ քաղաքացիներից տվեցին մեզ բուկլետները, սաղի հետ պաշպրոշտի համբուրվեցին, սաղի տների դռները ծեծեցին, ձեռները սարանքում չլվացին, սաղի տները մտան, ինչքան թոշակառու տատի պապիկար սաղին պաչեցին, գուրգուրեցին, սաղի ձեռից կոնֆետը վերցրեցին, բերեցի մետ կոնֆետը աղջիկաս տվեցին, չնայած ես չեմ հավատում, դու ես բկլիկես, դու ես լիֆտում արդեն կոնֆետը այն բանից առած կլնես, այդ լավ այրախու համար, բայց քու համար, մեկ են թոշակարը կունոչ համար, այդ քանը լավ չի, այսինքն, այդ ժամանակ եվ որ դու տենց նանայ, տատիկների լիվտերով հելնում իշտնում էր խոսում էր ես կոմենքոմ, այդ ժամանակ արդեն Եվրոպան սկսվում էր կազմակերպվել միջազգային, այսպես առողջապահության կազմակերպություն, ասում էր «Տավարիշի, մի հատ ձեր քաղաքացիի վիճակը կնայեք, մի հատ տեսեք, Իտալիայում այսպիսի բաներ են կատարվում, որովհետև Իտալիայում ժամանակին իրենք սահմանափակումներ չեն դրել, այդպես պատճառով իրենք շփման մասշտաբը չգիտեն, ինչ է կտաց շփման մասշտաբ ասածը, ես քեզ ողջունում եմ, դու իմ լայվերից ես սովորել, այդ լավ է, Հունաստանից պետք է լավ բաներ սովորել, բայց մի ասա էլի, որ այդ քո մտածածներ բան, արամի որ դուս ես գալի, բան մի ասա, իմ ռազմապարությունը, իմ բան, դու չունես դրանից կյանք, լավ էլի, յախք, ովշեմ, հա, դա բացառված է, դեպքեր թաքցնելու համար հիմքեր նախապատրել, հա, դա բացառված է, մենք դա չենք անի, արդեն արել ես, այսինքն ես որ դու արդեն գրում էիր, արդեն գիշերը կատարված դեպքը դու արդեն կոծկել ես, ու այնպես ձևի ես դու սենց կոծկել, որ դու դաշ ընկել ես լրատվականների հետևից, հանկարծ ոչ մեկ այդ դեպքը report չանի, իսկ Արամ Աբրահամյանը, եթե ինքնին հարգող լրագրողը լներ, այքո նման ինքը իրան չհարգող լրագրողին ոչ մի տաղավար չէր տրամադրի, բայց քանի որ հիմա Հայաստանում ինքնին հարգողների թիվ չկա, ատենց էլի մոդա չի ինքնին հարգելը, բան ի՞նչ անենք, you going retard, you both going full retard, ես ես ողջունում եմ դրա համար, որտեղ դուք երկուսով այսպես լապատկի եք առած, ձեր տակի փորերն եք, փոսերն եք փորում, ասում եմ որ իմանաք, որ ունենք նաև այսպիսի ռիսկեր, դա լավ է, հիմա կա ռիսկը, թե չկա, հիմա թաքցնում ես, թե չես թաքցնում, հիմի միջոցառումները ձեռնարկել ես, թե չես ձեռնարկել, սենց էլի, միած սենց որոշի կյանք, հիմա, հանկարի տաղավարում, ահա, հիմա այսօր ես ես երկուսի ջանջգյարն էի լսում, ես որոշեցի միայնակ չտարապել, որտեղ ես միայնակ տարապելու բան չի, հետո որ սկսեցի գրել ստերը, ստերը այնքան շատ էին, ասացի եկեք սենց էֆիր մտնենք, սենց տուսով կմնես մեր թայմը, քիչ խժանք սրանց վրա, որտեղ it's impossible to take them seriously, ըստեղ ուրեմն հարգելի European ambassadors, the US ambassador, blah blah blah, պասապուսակները հավաքում եք, գնում եք, ստեղ արդեն մեր բիզետկեն է, ստեսա մեր բլոտի բարձաներն են սկսելու, մեր նարդիներն են սկսելու, մեր շախմատները, բարի երեկո ձեզ, մերսի որ միանում եք. Ու գնաց Արամ Աբրահամյանը կայֆը, ազգանունը լավն է, բայց սխալ տեղ է ընկել, կյանք, դավայ։
Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն բանաշնա։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որ երկուսն էլ ասում են, ոչ մեկ չի հավատում, էլ ասում, «Նյուժելի դու վարչապետ, դա եւ վարչապետ, բան ի՞նչ кайֆա չէ, որ երկուսը լղոզվող լրագրողներ են, բան ասեն, հա, ասեց Նիկոլն։ Հարսի պես են ժպտում ահամեստ, բան, Նիկոլ, դու ոչ հարցես, ոչ էլ համեստ ես ցավը տանում, այդ երկուսն էլ իրար հետ վաբշի էլի։ Կան խոսենք հիմնական տնտեսության մասին, որովհետեւ կորոնավիրուսը կանցնի եւ մենք պետք է տեսնենք ձախոր տորերը ձմռան նման կուգանուկերթան վհատելու չէ, քանի հոգի ձեր հանցավորապետության պատճառով կմահանա, կհիվանդանա, կարևոր կորոնավիրուսը կանցնի, ինչպես ասում են մեր պարետ ավինյան տիկուլիկը, հա, կյանք կա կորոնավիրուսից հետո, հետաքրքիր է, էլի Արամ Աբրահամյանը սկսում ասում, արի խոսանք տնտեսականից, կյանք, բան, որովհետեւ կորոնավիրուսը կանցնի, հետո շուննա, բան, էլի արդեն էս Խիարա, նախ դից գիշեր մարդա մահացել։ Սլաբոս է, կյանք ինչ ծա մահացել, բան, ասենք ընդ հենց իրա ներկայությամբ զանգես օրինակ այդ հիվանդանոց կամ մարդու բարեկամներին, ասես հենց պատմեիք։ Ոնց եղավ, որ էս մարդը հիվանդացավ, ասենց էլի ասենք։ Խիտ տեսականից սկսես։ Բաբշե մարդասեր չեք, то есть эмпатия չկա։ Հարգելի լրագրողներ, որ դարձնում եք քաղաքականությունը ձեր կարիերան բան, այնտեղ խցկվում եք։ Մի հատ կարեք այդ լրագրողի լրջիկված ծա երեսարածա լպիրշածածա այդ վիճակից, այս պիրիխադնոյ պերիոդում գնաք էմպաթիայի դասընթացների, ասենք ինչ-որ տենց գուրու գտնեք Տիբեթում, Հիմալայներում, որ ձեզ սովորացնի, ասենք ձեր օրգանիզմում մարդու հոգի եւ խիղճ հասկացությունները որտեղ են գտնվում, որ դուք հետո ցենց մի հատ օմ անեք ու հասկանաք, որ դուք այդ կառավարչական աթոռներին որ նստում եք, դուք նախ եւ առաջ այնտեղ նստած եք բոլորի առջեւ խոնարվելու, բոլորին ծառայելու, բոլորին լավ լավ բաներ անելու համար, այսինքն՝ լյուբոյ քաղաքացու առողջություն, իմնել հետ օրինակ իմ երեխին էլ հետը, այդ ձեր պատասխանատվությունն է։ Այսինքն Արամ Աբրահամյան, այս բավականին ոչ էթիկական պահվածքա ձեր կողմից, որ դու բազարս սկսում ես տնտեսուց, իբա արի փողից խոսան, դու մարտիկի հայ կմերն սախ կմնան, իմի ինչ անենք, բոդի քաունտ անենք, մես չգիտեմ 10 պաշկայսյան, 10 պաշկայան, մի քիչ sense, մի քիչ ընդ, մայիշ տարբերություն, կարևորը տնտեսությունն է, դու ճոգնուր սխալ բան ասաց ու գնաց։ Բաժամից ինչպես ենք դուրս եկել, դա արդյոք մեզ ուժեղացրել է, թուլացրել է տնտեսապես, բայց նա մի քանի ընդհանուր հարց, երբ հունվարի սկզբին տեղի ունեցավ այդ արտահոսքը եւ տարածվեցին լուրերը կորոնավիրուսի մասին, մենք բոլորս նաեւ կառավարությունը ենթադրում ենք, արդյոք չենք թերագնահատել այդ վտանգը։ Ոչ, որովհետեւ դեռևս հունվարի 30-ին իմ որոշմամբ ստեղծվել է աշխատանքային խումբ կորոնավիրուսի տարածում Հայաստանի Հանրապետությունում կանխարգել։ Հայաստանի Հանրապետությունում հունվարի 30-ին իմ որոշմամբ եղավարա, ջղայնիկները դի իր որոշմամբ եղա, այդպես ջղայնացի իր վրա։ Դավայ զոմբի։ Նիկոլի որոշմամբ այտենց բան է, այտենց աշխատանքային խումբ է կազմել, մյա ջղայնացի Նիկոլի վրա, զոմբո։ Էս ի՞նչ հարցից է սկսում Արամ Աբրահամյան։ Այսինքն եկել է ինքը տենց լվացվի, դու էլ իրա գաջանողն ես, դու իրա տաջիկն ես, իսկ դիսկո նաշալնիկան է, եկել է տենց դու ուզում ես սենց իրան սրբացնես։ Այսինքն դու քաղաքում ես։ Ինչ են շարունակում հունվարի 30-ին։ Հա, մի հատ ինքն իրան ասում, հունվարի 30-ին ես այդ որոշումը կայաց, I swear to God, հունվարի 30-ին որոշում եմ կայացրել, то есть։ Ի՞նչ ճշտո մենք մարտի 1-ին ենք խոսում, իր ամբողջ ամիս։ Հասկանում եք, մի բան է աշխատանքային հանձնախումբ կազմելը, ուրիշ բան է այդ աշխատանքային հանձնախմբին լսելը, այս երկու տարբեր երևույթներ են։ Ու այդ հանձնախումբն էլ կազմելը, որտեղ ամբողջ աշխարհում արդեն միջազգային առողջապահության կազմակերպությունը հայտարարում էր, որ ժամանակն է, որ մի հատ տեղներիցը տրճիկ տակ։ Շարժվեք տեղներիցը։ Դրա համար է եղել։ Այսինքն փաստացի ինքը հենց այս տաղավարում ասում է, մի ամբողջ ամիս իրանք ժամանակ են ունեցել։ Հիշում եք փետրվարին ինքը ասած անձամբ քիչ էր մնում գնար այն Տաթևի Գրեվազյանին, ոնտեղ օֆիսից տշեր, ասեր, այս սաղ դիվիդենտները քաղաքական իմն են, այս էժան թրիչկների Միլանո, Ռիմ, չգիտեմ, այս կոմենկոմ, հա, Իտալիա, այնտեղ արդեն սկսում էր կատաստրոֆան, հա։ Եվ նշանակում է, որ մենք պատկերացրել ենք եւ գնահատել ենք, որ մենք որոշակի վտանգներ կրող ենք, որովհետեւ մենք գլոբալ աշխարհում ենք ապրում եւ դու հասկացել ես, որ դու գլոբալ աշխարհում ես ապրում։ Եա լուրջ, բայց որ փողը իր տվել ԱԺԻ-ի քողելու հնազանդ ծառաներին, որ բանը մերկուար ԼԳԲՏ-շնիկ են աշխատացնում մի հատ օֆիսում։
որ իմ մասին ծաղրող վիդեո նկարեմ, որովհետև ես քեզ էի ցիտել Սանկտ Պետերբուրգի ֆորումից, որտեղ դու ասում ես գեոքաղաքականությամբ ոչ մեկ զբաղվելուց ինչ-որ տես խերչի տեսնում, դրա համար մենք չենք զբաղվելու։ Լուրջ։ Հիմա դու ասում ես, որ մենք ապրում ենք գլոբալ աշխարհում։ Հասկացել ես։ Հələ մի հատ նորից բացատրի։ Վերջին 1.5 տարվա ընթացքում Հայաստանի կապվածությունը արտաքին աշխարհի հետ էականորեն ընդլայնվել է։ Զգացիկ։ Զգացիկ ոնց է կրուցիտը, ոնց է ինֆոպատերազմի գործիքով գործածվում։ Ամբողջ 30 տարիների մեր ամբողջ հաստատված կապերը ամբողջ աշխարհի հետ սախ հեջ Նիկոլը ցիտում է, որ վերջին 1.5 տարիների ընթացքում մեր կապը իբր թե աշխարհի մեջ ավելի է ընդլայնվել։ Հասկանում եք, իրանք իբր թե կորոնավիրուսից պետք է խոսան, բայց ինքը հետնը սխոցնում է իր չեղած օրակարգը, իր աննախադեպը։ Այսինքն մինչև այդ ոչ մեկ ոչ մի տեղ չի ճամփորդել, ոչ մեկ աշխարհի հետ ոչ մի կապ չի ունեցել, հետո եկել ես դու, այդ քո Asian Ryan Eritrich-ներով, ու իբր թե ժողովրդի աչքերն ու ականջներն ես բացել, իրանք նոր սկսել են գլոբալիզացվել։ Ես այս քես սուտը քես չեմ տա, սա սուտը։ Դու չես կարա ասես, որ 1.5 տարիների վերջին 1.5 տարվա ընթացքում էականորեն մնացած աշխարհի հետ կապը ընդլայնվել։ Պարզ է, որ Չինաստանում տեղի ունեցող process-ները ինչ որ մի պահի հասնելու են Հայաստան։ Իհարկե մենք հույս ունեինք լավ զարգացումների եւ պատրաստում էինք վատագույնի։ Վատագույնի պատրաստվելը նշանակում է, որ դու քո մարտի 1-ի տուպոյ հանրահավաքը կենսել ես անում, որ քո հանրահավաքը, բանը, հանրահավաքը մարտի 1-ի եւ հանրակվեն ապրիլի 5-ի, քարոզ արշավը ռադ ես անում, դու չես ամբողջ մասային կանչում ու քո մասայից քո տուսովքից լիքը այդ էժան թրիչկներով գրողի գորմամիշները գնացած եկածներ կային, որոնց դու հավաքել էիր բոլորին քո այոյի հանրահավաքի ժամանակ փակ տարածքում մասայական, որպեսի իրանք փող հավաքեն։ Այդ նշանակում է, որ դու վատը չես սպա, վատի պատրաստված առհասարակ չես եղել, ու քո գրողի ջանդամին առհասարակ Չինաստանը չի եղել, ոչ էլ Իրանն է եղել։ Իրանի հարցով քեզ մենակ հետաքրքրելա Իրանի հետ սահմանը փակելը, որովհետև միևնույն ժամանակ դու նախագծել ես Իսրայելի հետ դիվանագիտական կապեր հաստատելը ու իրանց հետ դեսպան ունենալը։ Դու թքած ես ունեցել հանրային առողջության վրա։ Արամ Աբրահամյան մնացած լպստող Նիկոլի առաջին չակրան լպստող լրագրողներ, չգիտեմ, Հովիկ Աղազարյաններ, Լուլուշներ, Լիլուշներ, Թագուշներ, սաղը դիմացեք, որ այս անպատասխանատու հայվանը առհասարակ առողջությունը, հանրային առողջությունը վերջի դասել ձեր նեղ անձնական, ձեր նեղ տուսովքի, ձեր թայֆի շահերից, ու դրան վկայեն իր բոլոր հանցավոր ամփոփության դրսևորումները ու ձեր բոլորից ստացած պարգևավճարները ու այդտենց լափամանի կողքը պպզելու պրիորիտետ ունենալը։ Լափամանից 2 սանտիմետր այսքում, հատկապես Պետրոսի դեպքում վաբշե էլի, որտեվ ինքը հիմա հույս ունի, որ ինքը կարա չերես սորս չերես Նիկոլ դդումին ընդ այս տշի իրականիկը վաբշե նախարար դառնա, այդ ժամանակ վաբշե ցենց ասենք ես Պետրոսի մոտ գնաս ինտերվյուի բան, ինքը ցենց ասել մի հատ այդ դուրփագի մի հատ այդ բաց ստուդիոյի էլի, դուրփագի մի հատ ցենց դրսից ծեցի, ասա պարոն Ղազարյան, կարելի է ներս մտնել, պարոն կգմսրբծի նախարարի տղամարդն ու ամուսին, կարելի է բան, տենց էլի։ Ականջների տող արեք։ Ինչքան ուզում ես սվաղեք, գաջեք, աբոյը քաշեք, աբոյի վրա դաժե կարակ ոսկի, չգիտեմ այնտեղ ոնց է դեր գյորմամիշներով վրան ալմաստ մալտած էշություններով որ զբաղվում եք, այնտեղ բանին գրզոյն հարցրեք, ձեզ այդպես ճաշակով բաներ կասի, կհուշի։ Ինքը կոնկրետ մի ամբողջ ժամիս հանրային առողջության շահը ստորա դասել իր քաղաքական եւ երբեմն նեղ անձնական շահից։ No amount of stupid interviews you will do, no amount of stupid lives he will do will not cover it up. Ու over պաշտպանում այս վիճակը, դուք ապացուցում եք, որ դուք օխլոկրատիա եք, որ դուք չունեք պետության հանդեպ հարգանք, դուք չգիտեք պետությունը ինչ գաղափար է։ Դուք առհասարակ ոչի բան չգիտեք։ Շարունակի։ Երկար ժամանակ մենք ունենք մեկ հոգի, հա, վարակված, եւ ես ճիշտ ասած հոգու։ Սպանում է, երկար ժամանակ մենք ունենք մեկ հոգի վարակված։ Յոպի։ Որտեղ են մնացածին չենք հաշվառել, որովհետև միամիս Հավայի փողոցները քուչեքը ման են գալիս։ Ախ, sorry. I'm doing live. I cannot talk. I'm sorry.
այսպես ասած պրանիսյոտ, այդ մի հոգին կլնի եւ բան, բայց այդպես չեղավ եւ հիմա 84 հոգի է։ Հիմա արդեն ցավոք արդեն 102 հոգի, բայց ունի հասկանում եք, Արամ Աբราհամյան նիվ կուրս է քանի հոգի, 82 հոգի, ինքն էլ ասում է, չի, հիմա արդեն 102 հոգի է։ Ինչ кайֆ է, չի՞, ջան, ջիգար եք կապել։ Ասում է, մի հատ էր վարակված, մենք հույս ունենք, որ պրանիսյոտ։ Էս ասում է, թիվ 1 լրագրողներից մեկը երկրի։ Դուք մի հատ մակարդակ էլի սենց պատկերացրեք։ Մի հատ պատկերացրեք մակարդակ, մի հատ այ ինչքան են հաբրգել։ Ինչքան է ձեր թավշյա տուսովք են հաբրգել, որ դուք այսենց եք խոսում։ I cannot believe my ears. Ես չեմ պատկերացնում։ Ասում եմ, մի հատ վարակված ունենք, հույս ունենք, որ պրանիսյոտ։ Ես էլ ոնց ասեմ, այն որ դուք նախկինից եք խոսում, այտենց երկու հատ նախկին լրագրող, որ մնացել են, Լևոնի թվից երկուսն էլ է, երկուսն է Լևոնի թվից։ Մենք է հույս ունենք, որ պրանիսյոտ։ Բայց ձեր վարակը սաղի ուղեղները կերել է ու ատելության բա լցրել։ Նի պրանիսլո։ Բայց պետք է օգնենք, որ գնանք։ Հա՞։ Նատկություն։ Եվ առանձնատկությունն այն է, որ մենք այս 102 հոգու 75%-ը երկու աղբյուրից են։ Առաջին աղբյուրը Էջմիածնի միջադեպի հետ կապված մարդիկ եւ երկրորդ աղբյուրը արտադրամասի հետ կապված մարդիկ, այսինքն երկրի վարչապետը խոսում է կորոնավիրուսի դեպքերի մասին ու ասում է երկու աղբյուրից են 75%-ը դեպքերի։ Էջմիածնին նշան դրեք ու արտադրամաս։ This is ridiculous. Այսինքն այդ Թումոյի կենտրոն, որ գնացել է, այնտեղ լրիվ հաշվարկել եք, այն մյուս իտալացին, այսինքն օտար քաղաքացիներին պաշտպանում ենք, սա գցում ենք Էջմիածնի վրա, այսինքն որ դու մի ամիս ամբողջ իմացել ես ոչ մի բան չես արել։ That's okay. Հա՞։ Մեր վարակվածների 75%-ը մոտավորապես վարակվել է երկու տեղում։ Եվ ընդ որում ես ուզում եմ ասել, որ մենք որոշում ենք կայացնել Պարետատունը ավելի ճիշտ այսօր 20:00-ից Էջմիածնի, ահա, բագորը հսկիչ կետը հանել, Էջմիածնի հսկիչ կետը հանել, որտեղ մենք ասում ենք, որ կարծեսպես մենք հաջողվել ենք կանոնացնել իրավիճակը Էջմիածնի շուրջ, եւ մեր խնդիրն է հիմա արտադրամասի շուրջ պայմանականորեն ասած իրավիճակը կանոնացնել։ Ընդ որում ես ուզում եմ գնահատել մեր պայքարի մեթոդի էֆեկտիվությունը։ Ի՞նչ պլստալա պլստում, այ ի՞նչ պլստալա պլստում, արա ուցերին կոբրեքին ողարկեն մոտը տրեյնինգի։ Էս ի՞նչ ես անում, այ ցավը տանեմ դու։ Տոից 75%-ը այնտեղ թողում ա տենց 2% chance, որ իրանց ամբողջության հետևանքով ինչ-որ բան ա եղել, այսինքն փաստացի, եւ որ արդեն ամբողջ պետություններ, Իտալիայից եկած ամբողջ չվերտները կարանտին են մցնում, պարտադիր պետական կարանտին իրանք այդ չեն արել, ինքը այդ ժամանակ ձեռները կեղտոտ, ուտելիքները կեղտոտ, ամեն ինչը կեղտոտ, քուչեքը, մուչեքը ընկած ա եղել, այդ Էջմիածնեցի կնոջը պոլիկլինիկայից տուն են ուղարկել, Ձյանչիկը կոչ արել Էջմիածնիցի քաղաքացիներին, գան հավաքվեն, որտեւ ինքը գնալու է Այոյի քարոզ արշավով իրանց գյորնամիշություն սովորացնի, բայց այդ կինը նշան դրեքի չպետքա գնա։ Հիմա ասում է, այս մեկը ուրեմն իբր թե Էջմիածնում հարց լուծել են, ինքը ի նկատի ունի տեղեկատվական դաշտով, որ սաղ կոնտրոլի տակ են մցրել արտակարգ դրությունը օգտագործելով ոչ ճիշտ ձևով, հիմա մնում արտադրամասը ու ընդեղից սահուն ձևով անցնում է, ասում է մենք, որ ասում է մենք մեզ չգովանք, ով է գովալու բան, էլի այս ձևով տիպը, ես ուզում եմ, որ մենք գնահատենք մեր մեթոդը, what the fuck, sense, էլի ասենք, երեխեք, ես ուզում եմ, որ մենք բոլորս հիմա գնահատենք իմ կողմից, իմ մազին լավ տիրություն անելու մեթոդը, շատ կարևոր է, մազի համար խնամ պատրաստելուց մեջը ավելացնել մի քիչ սենց ոնց ասեմ սպիտակ խաղողի քացախ, մի քիչ այտենց մեղրը, բայց մեղրը պետքա սենց կրակի վրա եկեք բոլորս գնահատենք։ Հիմա դու այդ քո միջոցառումները, որ պետքա կազմակերպես, իրանք դառնում են ոնց ասեմ self evident, իրանք ինքնին ակնհայտ երևույթներ են, եթե դու ճիշտ մենեջմենթ ես անում։ Քո ճիշտ մենեջմենթի շնորհիվ մարդիկ իրանց կյանքում փաստացի օրեն զգում են,
որ կա որոշակի ռազմավարություն, որի հիմնական նշաձողը իր առողջությունն է, իր առողջական վիճակի լավ լինելն է։ Քո պրիորիտետը տեղեկատվական դաշտում քո իմիջի, քո արևին սուրբ մնալն է։ Դու սուրբ չես, լակոտ, հասկացի, դու հերիքա սրբերի հետ, այսինքն քայլ կցես, դու այդքան չկաս։ Դու չես կարա այսինքն գաս, այս սա ոնց ասեմ, դա ոչ թե շտ պոպուլիզմ, ասա արդեն պոպուլիզմի շնորհիվ ծնված բռնապետության դասընթաց եմ ես ձեզ կարդում։ Եվ որ նստած է լրագրողը, որը անջատել է իր քննադատական մտածելակերպը, ու իր առջև նստած վարչապետը ինքն իր գլուխն է գովում։ Հիմա ես Արամ Աբրահամյանին հարց տամ։ Դու hard talk-ը տեսել ես, նայել ես, Զորաբ Մնացականյանին տեսել ես, ոչ միայն Զորաբ Մնացականյանին hard talk-ը, երբ որ Ահմադինաժադին է կանչում, Լուկաշենկոին է կանչում, Պուտինին, ինչի գիտեմ, այն մյուսին, դուք նայել եք, դուք տեսել եք, որ ասենք լրագրողը տա այդ լիդերին հարմար հարցեր։ Քո հարցերը ինչի են, ոչ թե շտ բարձ իրա գլխի տակ, դու դոշակն էլ տակից ես դնում, ապե վերմակտես ես վրից ես գցում, ասում ես դե տակու քնի ցավը տան, ամեն տակու քնում ա, ու ես սկսում արդեն երազներ տեսնել, ասում ա իմ ռազմավարությունը, հա՞։ Տեսեք ինչ ստացվեց, առաջի դեպքը, որ մեր մարտավարությունը եւ ռազմավարությունը հետեւյալներ։ Մեր մարտավարությունը եւ ռազմավարությունը հետեւյալներ, չի եղել մարտավարություն ռազմավարություն, այդ ապացուցվել է իր կառավարության գումարասնիստին, որտեղ իրան քննարկում են արտակարգ իրադրություն դնեն թե չէ։ Որտեւ այդ տեսակի խոսակցությունը, որ ընդեղ էր վարում, ցույց էր տալիս, որ ինքը մինչեւ այդ օրը աբսոլյուտն դրա մասին չի մտածել, which means ոչ մի մարտավարություն չի եղել։ Մարտավարությունը նշանակում է, որ կա կազմակերպվածություն։ Այսինքն դու իմաստ ես նստած, պրոստը սլավաբլուդիայով ես զբաղվում։ Ոչ մի սլավաբլուդիայ, մնացած տեսակներին, բայց դրանց մասին հետո, դավայ։ Տեղորոշել հիվանդությունը։ Պարզել շփման շրջանակը, մեկուսացնել շփման շրջանակը։ Եթե տեղորոշում եք Իտալիայի թռիչքները, ինչի՞ չեք մեկուսացնում։ Եթե շփման շրջանակը թիրախում էր գտնվում, ինչի՞ շփման շրջանակին համապատասխան հարցերը, համապատասխան աշխատանքները չեք վարում, ասեմ ինչի՞, որտեղ քուչեք նգած այոյի բուկլետներ էր բաժանում։ 100 անգամ հիշացնելու եմ Արամ Աբրահամյան, երևի սկլերոզը շուտ է սկսել մոտըդ, արի մոտըդ յոգայի դասընթացների, սաղ վերականգնեմ, ցավը տանեմ ու ուղիղ բջիջները, որ սկսես նորմալ աշխատել։ Իրանք այս որ ասում է սլավաբլուդիա, որովհետև պոպուլիզմը, որովհետև մեջ բովանդակություն չկա, բովանդակային առումով նշանակում է, այս ամեն ինչը պետք է մի ամիս, ինքն ասաց, հունվարի 30-ից, չէ՞, ամբողջ փետրվար ամիսը ունեն, այս ամեն ինչը իսկապես մոնիտորինգ անեն, he didn't do it։ Կա եւ առաջի դեպքը, երբ որ մենք մարտի 1-ին ունեցանք, դա Իրանի ճյուղներ, այսպես ասած, եւ մենք այդտեղ զարգացում ունեցանք ընդամենը եւս 3 նոր դեպք։ Եվ սա Այսա ուրախությունն է ասելու։ Այսինքն մեր գործողությունների շնորհիվ, որպես այն որքան այն քաղաքացու պատասխանատու մոտեցման շնորհիվ, որ ինքը հստակ առողջապահության նախարարության հրահանգին հետևել էր, արագ այս Իրանի քաղաքացուն, դու ասես մի հատ կյանք, ասես ինքը հենց առողջանաբան, մի հատ տար հետը ասես խորոված, ասես նստեք իրան, ասես մի հատ մեդալ տուրդոշին, որ ինքը հետևելով, ինքը չի հետևել քո առողջապահության ապուշության հանած ապուշ մտքերին, հասկանում ես։ Իրանք Իրանում արդեն իսկ անցնում էին որոշակի կարանտին, ինքը երևի ապշել է, որ ձեր մոտ կարանտին չկա։ Ինքը այնտեղ կարդացել է, ինչ է կատարվում, ու ինքը հասկացել է, որ ինքը պետք է գնա ստուգվի։ Ու ես կարդում եմ սոցցանցերում, քո չսիրած մարդիկ գրում են, որ իրանք գնացել են, ուզեցել են, որ ստուգվեն, ու իրանք ասել են, որ տեստեր չունեն։ Այսինքն դու ոչ մի մարտավարությամբ, ռազմավարությամբ չես զբաղվել, ինչի՞, որովհետև դու զբաղված ես այոյի բուկլետներ բաժանելով 100 անգամ, ինչեւ հիշես, հա՞։ Գել էր իր դեպքի մասին եւ մեզ հաջողվեց արագ մեկուսացնել եւ մեզ հաջողվեց մեկուսացնել։ Կյանք ինքն է մեկուսացել, հասկանում ես։ Ջղայնիկները Աննան այդպես կարանտինում նստած ջղայնիկ է սխմում, Աննայի ամեն խուճուճը մի հատ ջղայնիկ դնողա, it's fine։ Իրանք մեկը ասես ստիպված ինձ լսելու են, ստիպված լսելու են, որտեվ այդ է իր հացի փողը, ուրիշ բանով ինքը չի կարողանում ապրի։ Այդ աղբյուրից ընդամենը 3 հոգու արակեց։ Մյուս դեպքերում ցավոք մենք փոքր իրավիճակ ունեցանք եւ այնտեղ շատ ավելի ընդլայնված վարակը տարածվեց,
բայց այնուամենայնիվ մեր այդ մարտավարությունը, երբ որ մենք Էջմիածնում նույնպես կարողացանք որոշակիորեն կայունացնել եւ հիմա հույս ունենք, որ արտադրամասում նույնպես կկայունացնենք, այսինքն մենք նոր ճյուղերի զարգացում այս պահի դրությամբ չունենք, բայց համաճարակը նրանով է համաճարակ, որ ինքը անկանխատեսելիության եւ անորոշության մեծ դաշտ է պարունակում, եւ եթե տեսնենք, որ պայքարի այս մեթոդը այլևս անիմաստ է, մենք ունենք երկրորդ տարբերակը եւ երրորդ տարբերակը, թե ինչպես հետագա Տեֆալա is marked Տեֆալա, nothing sticks on him. Nothing sticks on him. Այսինքն իբր թե մենակ այս երկու հատն է, բայց ժողովուրդ ջան, համաճարակը դա մի բան է, որ կարող է մի հատ այս տեղից գա, որ Նիկոլը չգիտե, որովհետեւ միամիտ ինքը ինչով էր զբաղված, բոլորից միասին այույի բուկլետ բաժանելով ապրեք դուք, ճիշտ եք ասում։ Նիկոլ ջան, քանի որ դու մեկ ամիս ամբողջ բարձի թողի ես մատնել այս ամբողջ սիտուացիան, դու չգիտես քանի իսն են աղբյուրները, քանի հոգիներն են իսկապես բարակվածները, դու իրենց շփման մասշտաբը չգիտես, դու հերիքա շարը կցես Էջմիածնի վրա, որտեղ մենք հենց մեղրի մասին ոչ մի չենք մոռացել կյանք, մենք չենք մոռացել նաև քո կնոջ տարօրինակ այցելությունը Բրազիլիայում, որտեղ լիքը մարդիկ իր հետ գնացել են ու այնտեղ շփվել են տարբեր լիքը մարդկանց հետ, որոնք շփվելուց են եղել բարակված մարդկանց հետ ընդեղ։ Ու հերիքա դու պատասխանատվությունը վրիցդ կցես, ասելով որ համաճարակը դա մի բան է, որ շատ անկանխատեսելի է, ու շատ անորոշ է, ու մենք չգիտենք ինչ անենք, բլա բլա բլա, դավայ։ Քարել բարակիտ է։ Որ ասում եք արտադրամաս դա գախնիկ է, թե ինչ արտադրամաս է, եւ արդյոք հայտնի է որտեղից, Իրանից, Իտալիայից, որտեղից է այդ արտադրամը։ Ո՞րն է արտադրամասի գախնիկ։ Հայտնվել։ Նա արտադրամասը գաղտնիք չէ, ուղղակի պատկերա զուտ կոռեկտության առումով, ինչպես մենք հիվանդացած մարդկանց անունները չենք նշում, զուտ էթիկայի առումով, այնպես էլ զուտ էթիկայի առումով մենք դոբրիվիչեր մենք հիվանդացած մարդկանց անունները չենք նշում, կյանք քո սաղ թավշա թայֆեն, քո հայտնի Էջմիածնցի նշանդրեքի հայտնի կնոջ նկարները սաղ սոցցանցերում, սաղ տարածում էր անուն ազգանունով, մատով ամբողջ գերդաս տարին է ցույց տալ, կան դաժե ես գիտեմ ովքեր են Էջմիածնի նշանդրեքի մասնակիցները, sorry, իմ լեզվա մտածողությունը ուժի բարերի վրա գնացած, то есть այդ նշանակում է, որ դու սնուցել ես ապատեղեկատվություն, որ դու while busy shifting the blame, հայ, որ դու ես մեղադրանքը կովրից այսեն շուռ ես տալի պատասխանատվությունը իջ միացնեցու կնոջ վրա, դու ունդ եք ու տիրումերը, եթե դու էթիկայի կանոններ խախտում, սուտը մեռնի միլիոն անգամ, այնց քո գլխին էլ էդ քեզ այդ ապուշ արծը տվող Արամ Աբրահամյանի գլխին էլ, տեսեք ինչի եմ բայց էթիկայի մասին խոսում, տես ասելու եմ, լե դավայ ուսան անուն չեմ նշում, բայց կարող ենք ասել, բայց ասեմ կյանք, այնպես լավն է, որ սենց խելոք։ Ես չեմ նշելու անունը, որովհետև բան սենց էլի, այսինքն այնպես այոյի քարոզ արշավին բեմեր կանգնեմ, մենք պիցետով կհեռացնենք, էսյանեյան կանենք, բան սենց էլի։ Кайֆա որ սենց խոսում ես, կարո՞ս ասենք բեմերի վրա էլ այս ձենով խոսած, բայց մեկը սենց սուտա, այսինքն ռոժիցը թափում, հա՞։ Հա՞։ Արդեն նշել եմ, որ արտադրամասը գտնվում է Երևանի Շենգավիթ համայնքում։ Ուտի-պուտի, ում է պատկանում Երևանի Շենգավիթի համայնքում գտնվող արտադրամասը, որի մասին մենք պետք է հարգենք էթիկայի կանոնները ու չասենք ումն է, ումն է։ Հա, ով ունի այդ արտադրամասից, հա, ինչի՞ չենք ասում անունը Նիկոլ, քսրտի ազնիվ սեփականատեր լֆիկիննա դրա համար։ Լավիկի վրա ցած էթիկայի նորմերը վրա դա ցած զգալիս ողողում են քեզ զգացմունքները, քիչ ամնում նստես ես մատ խորովածի մասին ոտնավոր գրես ան կյանք, հա, այսինքն Էջմիածնեցի կինը սևա ռոբասերժական հկական եւ ինքը լավիկի արտադրամասը ու դիպոցի ես կոմռուտը դավայ Իտալիայի հետ կապ ունեցող արտադրամասը եւ մենք բազել ենք այս Oh my god, Իտալիայի հետ կապ ունեցող արտադրամասը, որտեղ մարդիկ ճամփորդում էին Իտալիա ու հետ են գալիս Նիկոլի սարկած այս ժանտրիչներով, որը ինքը ոչ մի ռազմավարություն չուներ, որ մոնիտորինգ աներ, ինչի չուներ, որովհետեւ զբաղված են լավիկի փողերով, այոյ քարիզարշա կազմակերպելուն, isn't this so interesting? Տեղ ունեցել իտալացի գործընկերը, որը պետք է ինստրուկտոր։ No, this is wrong. Իտալացի գործընկեր, this is wrong. Եվ որ ասում ես, հայտնի Էջմիածնցի կնոջ նշանդրեքը, ստեղը դու պետք ասես, հայտնի իտալացի լվիկի, no,
լվիկի հայտնի իտալացի գործընկերը, հրճակ իտալացի գործընկերը, հանրը հրճակ իտալացի գործընկերը, որ հասկանանք դու անվեղ ես, իտալացի գործընկերն է մեղավոր, բայց ընդեղ դե լվիկն անդեղ, փողը անդեղ լվիկի արտադրամասում, որտեղ միայն բացառապես 0-ից 100% սաղ մանուֆակտուրայի լինիայով հայկական ապրանքատեսակ է կարվում, ամբողջովին հայկական, հայկական դաշտերում, հանդերում ցանված, որթան կարմրից ներքը քանված, հայկական քոսիրած յոնջակերած ոչխարի բրդից մազերը այսպես քաշած, հայկական դաշտերում աճեցրած բամբակից այսպես թելեր քաշած, սիրուն հայկական, ասենց ինչ ասեմ, այն քո սիրած գյուղի կտորների վրա կանայք, ասենց կտորները այսպես կարել են, ուտեղից շորեր են կարել, հետո Հակոբյան Աննան ում ասում է, սա հայկական 100% անց, հայկական ապրանքատեսակ է, միթե ես չեմ ամենաբան, էլի սանց էլի ամենանախադեպ, ամենա ես իմ ինչ է, բայց պարզում ստեղի տալացքի ձեր խառնա, ուշ բան լասեմ, դու ընդեղ ինչ որտես Թուրքիայի հետ հարկային հարցերով, թեթևություններ էր դրել, հատկապես տեքստիլի ներկրման հարցերում, որ լուֆիկի արտադրամասը լավ աշխատի, գալիս է իտալացի գործընկերը Իտալիայից, գալիս է Էժանով, հարկային արտոնություններ ստացած թուրքական կտորեղենը, հետո լվիկը իր արտադրամասում, որպես ազնիվ սեփականատեր, կարում է 100%-անոց հայրենական արտադրության ապրանքատեսակ, որը հագնում է քո քինը, ասում է գնամ Սիրանով սամանի վրա, փաթաթվեմ շեխիդների մամաների հետ, որ չմոռանանք էլի, ինչ ամենք դե հավաքվել, դավայ ելե անդորում առողջապահության նախարարության հսկողության տակ եղել, բայց ցավոք սրտի էլի ջեր միջոցով դեղեր խմելու միջոցով թաքցրել է իր իրականը, ասենք ո՞նց է իտալացի գործընկերը եղել առողջապահության նախարարության վերահսկողության տակ, ասենք որ գնացել արտադրամաս աշխատի առողջապահության նախարարությունից Արսեն Թորոսյանի, ոբշեմ ինչ են ինքնելը տենց հետև մտնողներ ունի, սորի ես ուրիշ բառով չեմ կարող խոսամ, ուշում են դրանց մի երկու պաշկա գնացել են, ասել են ոյ մի հատ մի վարկյան մի հատ ձեր ականջի ջերմաստիճանը չափենք, ոյ մի վարկյան մի հատ բերանինը, ոյ մի վարկյան մի հատ թևի տակ, մի հատ մի տեղը բան սենց էլի, չի եղել ոչ մի մոնիտորինգ կյանք, որտեվ լֆիկն ասել է Նիկոլ ջան, դու վրա կասկածում ես, դու իմ իտալացիքի վրա կասկածում ես Նիկոլ ջան, այսինքն ես մարդը պետք է ինքնա մեկուսացվեր, ինքնա ջերմաչափը չափեր, ինքնա այն էլ կորոնան եկել լցավը տանեմ, եկել սաղին տանելու է, դավայ։ Եվ դրա արդյունքում մեկ երկու օր անցկացրել է արտադրամասում, որից հետո հեռացել է Հայաստանից և թողել է այդպիսի հետևանքի հետևից։ Հայաստանից հեռացել է, որովհետև չի վստահել աննախադեպ թավշյա առողջապահական համակարգին մնա Հայաստանում բուժվի, գնացել է Իտալիայում բուժվի, բայց իր հետևում թողել է հետևանք հանձին մարդկանց, ովքեր գնացել են աշխատելու, ովքեր վարակվել են, ովքեր իրիկունը գնացել են տուն, շփվել են իրենց ազգականների հետ, իրենց ընկերների հետ, այսինքն երբ որ Էջմիածնի մասին էլ ես խոսում արտադրամասի մասին էլ, դու չես կարող ասես, ես մենակ Էջմիածնում էր ու մենակ արտադրամասում էր, նշանակում է լավ տարածված է։ Ինչ դե արդյոք որ կորոնավիրուսի մասին վերջին տվյալները դուք եք հաղորդում, մի կողմից պետք է խոճապ չառաջանա եւ խոսի մի մարդ, որին քաղաքացիների մեծ մասը վստահում է։ Մյուս կողմից, երբ որ խոսում է ամենաբարձր պաշտոնյան, նրան շտկելը դժվար է, այսինքն դուք միայն դուք կարաք ձեզ խմբագրեք, եթե ավելի ցածր պաշտոնյան է, դուք կարաք նրան ուղղեք։ Արդյոք դա Կայֆ ասում, դուք մենակ դուք կարաք ձեզ խմբագրեք, այս բռնապետությունն է, էլի։ Ձեզ ոչ մեկի արչեւ աչքի չի տալիս, չասեք սահմանադրությունն է մեղավոր։ Ինքնասենց ինքնա սահմանադրությունը ուզում կոդրի, որ իրա Հակոբ Սարգսի։ Ինչ որ վերջին ատյանը, այսպես ասած, ասածը որոշակի վտանգներ չի պարունակում։ Գիտեք, ես այն դեպքերում եղել եմ, որ ես գրառումներում տվյալներում սխալվել եմ, եւ ինձ համար բացարձակապես բարդ չէ խոստովանել, որ ինչ-որ տեղ սխալվել եմ եւ ուղղել է տվյալը։ Ուղղակի ես կարծում եմ հիմա առաջին տվյալը առողջապահության նախարարությունն է հաղորդում եւ հիմա լրատվական կոմունիկացիաները ավելի այդ առումով կազմակերպված են եւ հիմա լրատվական տեղեկատվություններն այդ լրատվական կոմունիկացիաները այդ առումով ավելի կազմակերպված են։
No. Նշանակում է դու քաղավյացիայից առողջապահության համակարգից ստացել ես ահազանգեր, իրանք ասել են այս են տվյալները, դու դուս ես եկել խաբել ես, որովհետև մարդիկ մեկի դրությամբ մենակ մի հոգի չի եղել, շատերն են եղել, հիմա էլ են շատերը, դու այդ սաղ կոծկել ես, հանուն ինչի, հանուն այոյի քարոզ արշավի, ու մեկ էլ երբ որ դու ասում ես, որ լրատվական կոմունիկացիաները ավելի կազմակերպված են, ես քեզ ուզում եմ կարդամ Reporters Without Borders կազմակերպության, լրագրողներ առանց սահմանների, միջազգային հասարակական կազմակերպության հայտարարությունը այսօր կատարած բավականին սենց հուշկ ու կերպով, թե դու ինչպիսի լրատվական քաղաքականություն ես վարում Հայաստանում։ Հիմա ձենդ կտրեմ մի րոպե։ Իրանք ասում են, Armenia declares state of emergency and compels media to quote only official sources. Հայաստանի Հանրապետությունը հայտարարում է արտակարգ իրադրություն և պարտադրում է զանգվածային լրատվական միջոցներին միմիայն ցիտել պաշտոնական աղբյուրներ։ Հաջորդ նախադասությունը լավ լսի, անգլերեն չգիտես, բացատրում եմ լյասոբը տուպիղ. Controlling infos doesn't help to fight epidemia, but spread rumors and fear. Երբ որ դու քո յանամ թե վարչապետ հալով փորձում ես ամբողջական վերահսկողություն իրականացնել տեղեկատվության վրա, դա ամենևին չի օգնում հաղթահարել էպիդեմիան, ընդհակառակը ինքը առիթ է դառնում, որպեսզի տարածվեն տարատեսակ լուրեր, ապատեղեկատվություններ, ինչպես նաև վախ։ Հասկացա՞ր Նիկոլ, սրանք խոսում են մասնագետ լրագրողներ, այսինքն դու որպես լրագրող ես ոչ մի բան, որպես վարչապետ առավելևս, որովհետև սա վարչապետին հարիր պահվածք չէ։ Շատ շատերը ովքեր զարմանում են, ես ինչի եմ նման բարերով խոսում իր մասին, որովհետև քանի դեռ ինքը շարունակում է խուսանավել իր ուղակի պատասխանատվությունից, և ինքը վարչապետի ինստիտուտին վերաբերում է որպես իր և իր տիկնոջը պատկանող դեղին մամլոխ խմբագրություն, ինքը արժանի է, որ իր հետ և իր գործերի մասին խոսեն այնպես, ինչպես կգրեր դեղին մամլո լրատվական միջոցը։ Նա առհասարակ, այո Գոհարջան, իրավական բոլոր հիմքերը խախտելով արգելել է ԶԼՄ-ներին, բացի իրենց տված ինֆորմացիայից ուրիշ բան չտալ, նույն Facebook-ում անկել ոչ մի պետությունում նման բան չի կատարվում, ոչ Ֆրանսիայում, ոչ Հունաստանում, ոչ Իտալիայում, ոչ Գերմանիայում, ոչ մի տեղ, որովհետև սոցցանցերը դրանք մարդկային հաղորդակցության միջոցներ են, այնտեղ էլ մեր տարածվում։ Նիկոլի հիմնական դրդապատճառը, որ ինքը օգտագործում է Facebook-յան հարթակը, դա կայանում է նրանում, որ ինքը օգտագործելով Facebook-յան հարթակը, ինքը ապատեղեկատվություն է տարածել տարիների ընթացքում, իշխող կուսակցության, իշխող կոալիցիոն կառավարության, ազգային ժողովի գործունեության, նույն ինքը ապրիլյան պատերազմում ծախսված միջոցների մեթոդաբանության, այնտեղ մասնակցած հերոսների, գեներալների ռազմավարությունների մասին։ Ինքը օգտագործել է Facebook-ը որպես այնպիսի միջոց, որը զարգացվել է, մշակվել է Ջին Շարպի և Սորոսի կազմակերպությունների, գրականությունների, տրեյնինգների հիման վրա, և իրենց ամբողջ զանգվածը թավշը տարիներով անցել է տրեյնինգ հենց այդ կենտրոններում, հենց այդ պասոբյաներով, որպեսի օգտագործի սոցցանցերը պետության դեմ, որովհետև 2008 թվականին իր մոտ իսկապես չհաջողվեց, իր և իր քորտիրոջ մոտ չհաջողվեց գալ և բռնազավթել իշխանությունը։ Գունավոր հեղափոխությունը տեղ չուներ Հայաստանում։ Եվ իսկապես Լևոն Տեր-Պետրոսյանը չէր հավաքել ձայների այնպիսի քանակություն, որը իրեն իրավունք կտար նույնիսկ հրապարակ դուրս գալ և բողոքել ինչ-որ բանի մասին։ Եվ դրա վկայությունը տվել են միջազգային բոլոր դիտորդական պետական մակարդակի կազմակերպությունները։ Ինքը Facebook-ի հարթակում ստեղծելով բազում ֆեյքեր, նաև YouTube-յան հարթակում իրենց լտպիստական ամբողջ քունջ ու պուճախները, թե եվրոպական տարբեր քաղաքներում, որոնց մասին ես ամբողջապես տեղյակ եմ, եւ թե հատկապես Գլենդելում, իրենք ստեղծեցին ապատեղեկացվածության մի ամբողջ համակարգ, ապատեղեկատվություն տարածելու մի ամբողջ համակարգ, որի շնորհիվ
Իրանք իրականացրեցին ուկրաինական մեյդանի սցենարով եւ սիրիական քաղաքացիական պատերազմի սցենարով, իրականում սահմանադրական կարգի խախտումն իշխանազավթում, իսկ գլոբալ գեոքաղաքական նեոլիբերալ ֆաշիզմի այս դարում, որտեղ մենք ապրում ենք, այդ տեսանկյունից իրանք իրականացրեցին գունավոր տրոյական ձի հեղափոխություն, այդպես դիուպես կխխնջակ այդ ձեր սախ վեկերով, որովհետև այս բոլոր համակարգի աշխատանքը ես գերազանց տիրապետում եմ թե տեսականորեն եւ թե գործնականորեն ինչպես է կազմակերպվում. You are a naked king. Դու մերկ թագավոր ես, դու կեղծ ես, դու շինծու ես. Դու մինչև հիմա, որպեսի քո դեմագոգիան առաջ տանես, միմիայն հենվել ես Facebook-յան սոցցանցերի դաշտում մարդկային, ուրեմն հոգեբանական ֆակտորների վրա ազդելով, ապատեղեկատվություն տարածելու վրա։ Սա եղել է միակ քո կրեդոն, դու ուրիշ բանի ընդունակ չես։ Դու երբեք ուրիշը չես եղել, դու երբեք չես եղել լավ խմբագիր, որովհետև դու միշտ աշխատացրել ես դեղին մամլոմիջոց, դու երբեք չես եղել լավ լրագրող, որովհետև դու գումարի դիմաց գրել ես զրպարտություններ։ Դու չես եղել նաև ճիշտ քաղաքական ընդդիմադիր գործիչ, որովհետև այդ ամբողջ հնարավորությունները, որ ընձեռված են ցանկացած դիմադիր, ընդդիմադիր գործչի ցանկացած երկրում, իրեն տալիս են որոշակի գործիքակազմ, որպեսզի նա հասկանա, թե պետականաշինությունը ինչպես է իրականացվում, որպեսզի նա ընկալի, թե ինչ է պետական շահը, թե ինչ է հանրային շահը, թե ինչ է պետական ազգային մտածողությունը եւ ռազմավարությունը։ Դու այդ բոլոր հետաքրքիր գործիքակազմերը ուսումնասիրելու բոլոր հնարավորությունները ունեցել ես, երբևիցե դրանք չես օգտագործել, այլ դու այդ բնագավառում, այդ դերում եւս ուրեմն մասնակցել ես ամենաբացասական երևույթների տեսլականով՝ միտինգների տասովչիկ եւ բռնությունների կոչանող Մարտի Մեկյան շատ տարերային աղետային գործելավոչ, որի հետևանքով մարդիկ են զոհվել եւ որի պատասխանատվությունից դու ամբողջովին թռել ես։ Հիմա եւս դու լինելով վարչապետ կարող ես սահմանադրական կարգը հարգելով, կարող ես ժողովրդավարության հիմունքները հասկանալով իրականացնել ճիշտ կոնսոլիդացնող ռազմավարություն հանուն պետական շահերի, հանուն Սփյուռք, Հայաստան, Արցախ երամիասնության, ուստեղ փակագծերում ասեմ, դու չփորձվես իմ գաղափարները վերցնես ու միայն բարային առումով քո ինչ-որ ճարերում օգտագործես, առանց դրան տալու համապատասխան բովանդակային վեկտորը քո քաղաքականությունում։ Քանի քո քաղաքականության վեկտորը փոխված չի, ես քո վրա 100 տեսակ Թութանխամոնի անեծք եմ դնում, եթե դու փորձես իմ մտքերը առհասարակ օգտագործես։ Որտեվ տարերային աղետը արդեն 2 տարի է մեր երկրում, ու դու բոլոր այս դերերում միշտ վերցրել ես ամենաբացասականը։ Եթե կամ բոլոր գործելավոճերում, մենեջմենթի բոլոր համակարգերում, թե որպես խմբագրող, թե որպես ընդդիմադիր գործիչ եւ թե որպես իշխանական գործիչ, իշխանական, ու այսպես լծի նստած իշխանական աթորին նստած գործիչ, կան երկու հարթություններ մարդկային վերաբերմունքների զարգացման։ Առաջնորդ մարդը պետք է այնպես գործի, որ իր գործունեության ամենաքիչը 60%-ը, իսկ ամենացանկալին 70-ից 80%-ը պետք է հիմնված լինի ներդրման վրա, որը կատարվում է մարդկային լավագույն որակների վրա, քաղաքացիների դեմոսի, պոտենցիալի, ներուժի, մտածելակերպի լավագույն դրսևորումների վրա, իրենց իսկապես մեկը մյուսի հանդեպ ունեցած հարգանքի, մեր ավանդական հայկական արժեքների, մեկը մյուսի հանդեպ հարգանք, ընտանեկան արժեքներ, եկեղեցի եւ այլն եւ այլն եւ այլն։ Ինձ ներեք, ես իր ինտերվյուն էլ չեմ բանանելու, որովհետեւ անիմաստը, ես ամբողջը լսել եմ, ինքը ամբողջովին սվաղոցի է, տնտեսական առումին ես կվերաբերվեմ, կանդրադառնամ հիմա։ Ես անպայման ուզում եմ իրան կոպիտ ասած, իր հայկո քաղաքապետյանով իրան ուզում լսցնեմ, թե ինքը ինչպիսին է իրականում։ Դու ամեն այս դերերում վերցրել ես ամենաբացասականը ու դու ներդրել ես ամենաբացասականի մեջ։ Դու սերմանել ես ատելություն, դու սերմանել ես պարակտողականություն, դու սերմանել ես փոխադարձ զրպարտությունների հասարակություն, որը 3 միլիոնանոց, գրեթե նույնիսկ 3 միլիոնի չհասնող հասարակության համար 83% շրջափակված սահմաններով,
ունենալով երկու թշնամիներ, որոնք սպառնում են պատերազմով, մեկ թշնամի, մեկ հարևան, որը ունի տարածաշրջանում չլուծված երկու կոնֆլիկտներ, Վրաստանի մասին է խոսքս, եւ եւս մեկ հարևան, որը գտնվում է հումանիտար, կատարյալ, մաքսիմում ճգնաժամի մեջ։ Դու այս պայմաններում 3 միլիոնի դեռ չհասնող հասարակությունը տանում ես պարակտման ճանապարով ու դու օգտագործում ես քո իշխանական աթոռին նստած լինելով այ քո ընդդիմադիր օրերից ու քո դեղին մամլոխ խմբագիր եղած օրերից ամենաբացասական պրակտիկաները, որ երբևէ դուք իրարել ես, որովհետև այդպիսին է քո գործունեությունների օրինաչափությունը։ Դու երբեք չես եղել ճիշտ լիդեր, ճիշտ առաջնորդ, ճիշտ գործիքակազմի տիրապետող, դու երբեք չես խորացել, չես ուսումնասիրել ոչ մի պետության եւ իրավունքի զարգացման տեսություն, ոչ մի հարթույթով, դուք միայն կերել եք Սորոսի տված կուտը, որը ինքը ստացել է ամերիկյան եւ անգլիական հատուկ ծառայությունների կողմից, ովքեր մանիպուլացրել են հետաքրքիր մի գաղափարախոսություն, ուտոպիստական գաղափարախոսություն, որը գոյություն ունի բոլոր ազգերի իրավունքի տեսության, իրավունքի փիլիսոփայության դաշտում։ Այն է առանց իզմերի պետություն։ Այն է հասարակություն ուտոպիա, որտեղ բոլորը ապրում են երջանիկ, պետությունների միջև չկան սահմաններ, բոլորը միասին կապ չունի ինչ ազգություն են, կապ չունի ինչ պատմություն ունեն, ինչ կրոնի են, ինչ դավանան, ոչ մի բանի կապ չունի գլոբալ մասշտաբով։ Այս տեսությունները միշտ են եղել։ Ոչ ոք թող Արիստոտելից առաջ չընկնի։ Ամենաառաջին համակարգված այս գաղափարախոսության մշակողը եղել է Արիստոտելը, իր առաջին փորձարկողը եւ գործարկողը եղել է Ալեքսանդր Մակեդոնացին, որից հետո մնացած տերությունները, մնացած բոլոր պետությունները, որոնք ցանկացել են ուրեմն ցեղերից ազգ դառնալով, ազգից պետություն կառուցելով, պետությունից պետականաշինություն իրականացնելով, ինչպեսին եղել է օրինակ դասականորեն Հռոմը, հին Հունաստանից այս մեթոդները ուրեմն կրկնօրինակելով, բերեն հասցնեն արդեն պետականության հաջորդ մակարդակի զարգացման փուլին, որը կայսրությունն է։ Կայսրության, երբ որ ձգտում են, իրենք օգտագործում են իրենց արսենալում եղած ցանկացած միջոց, դա կարող է լինել դավանանք, դա կարող է լինել իզմեր, դա կարող է լինել whatever, որպեսզի մեկ այլ ավելի տկար ազգի, մեկ այլ ավելի տկար ցեղախմբի չկեն եւ ծառայելի դարձնեն իրենց գեոքաղաքական շահերի համար։ Դու ոչ մի նորաբանություն չես բերել, դու աբսոլյուտ աննախադեպ ես, դու պարզ բանալն է պոպուլիստ ես, դու ուրիշ ոչ մի բան քեզնից չես ներկայացնում։ Ու ես անընդհատ քանի անգամ քո IS լայվերը նայելուց հետո իմ գլխում մենակ Ֆիգարոնը հնչում։ Դու հենց ինքդ 24 ժամ էկրաններից չիջնելով ապացուցում ես, որ դու պոպուլիստ ես, որ դու էժան ես, որ դու սպառված ապրանքատեսակ ես, այն սպառված ապրանքատեսակները, որ այսօր լվիկը մարդկանց վրա ծախում է։ Պետականաշինությունը պահանջում է լրջագույն դրսևորում, պետականաշինությունը պահանջում է հասարակության կոնսոլիդացում եւ մենեջմենտի ճիշտ համակարգ։ Երբ որ դուք լսեք այս իրանց հարցազրույցը, ես խրախուսում եմ, որ բոլորը լսեք, դու կտեսնեք, որ ինքը ճգնաժամը, արտակարգ իրադրությունը չի հասկանում ինչի մասին է։ Ինքը չի հասկանում, որ արտակարգ իրավիճակի պայմաններում դու ոչ թե առաջ ես տանում քո քաղաքական կուսակցության օրակարգը, այլ դու պարտավոր ես քաղաքական բոլոր օրակարգերը, հա Նիկոլ, բոլոր իզմերը պարտավոր ես մեկ կողմ դնել եւ միահամուր ուժերով իսկապես գրեվ 4-րդ իշխանության ուժը օգտագործելով իսկապես հետամուտ լինել, որպեսի հասարակությունը ամբողջովին տեղեկացված լինի, թե ինչ է կատարվում իր հետ։ Եվ դու ոչ մի թափանցիկություն չունես, աբսոլյուտն ոչ մի։ Եվ որ դու խոսում ես տեղեկացվածության վերաբերյալ, որ իբրև թե քո իշխանության օրոք մենք մաքսիմալ թափանցիկ ձևով տեղեկացված ենք, ես քեզ հիշեցնեմ, որ այդ քո նշած 1.5 տարիների ընթացքում անընդմեջ ամենօրյա ռեժիմով մենք քեզ հարցնում ենք, թե դու Արցախի վերաբերյալ ինչի մասին ես խոսել Ալիևի հետ մի քանի ժողովների ժամանակ։ Մենք քեզ հարցրել ենք, ինչի մասին է խոսել օրինակ Զոհրաբ Մնացականյանը, սորոսականների հետ կազմակերպված, բաց հասարակության հետ կազմակերպված Փակդրյան նիստում։ Միայն Սորոսի կազմակերպություններից գումար ստացող լրատվամիջոցների ներկայությամբ դու թափանցիկ չես, դու չփորձես արտակարգ իրադրությունը վերծանել որպես միայն մեկ անձի խոսքի ազատության իրավունքի մոնոպոլիա։ Արտակարգ իրադրությունը հանրային առողջության խնդիր է
եւ չի ենթադրում քո կողմից 4-րդ իշխանության որևէ իրավունքի ոտնահարում։ Քաղաքացիների կողմից իրենց սոցցանցերում, իրենց հարազատների, բարեկամների, ընկերների հետ կատարված այս կամ այն ողբերգության մասին հայտնելու որևէ ինֆորմացիա սահմանափակելու իրավունք դու չունես։ Դու չունես այդ արտոնությունը նույնիսկ արտակարգ իրադրության պայմաններում, ու ես խրախուսելի եմ համարում, որ փաստաբանական համայնքից կան այլևս այդպիսի կոչեր, որ այս ամբողջ խնդիրները բարձրաձայնվեն եվրոպական բոլոր ատյաններում, ոչ մի երկրում, ոչ մի վարչապետ, ոչ մի վարչապետի կին, ոչ մի վարչապետի կողմից նշանակված պարետ, ոչ մի վարչապետի թևի տակ աշխատող առողջապահության նախարար չի մտնում Facebook, որպեսի լայվեր անի ու սպառնա բնակչությանը, որպեսի կարդան բոլորի ստատուսները։ Ու երբ որ դու քո ինտերվյուում Արամին ասում ես, ինչ որ քաղաքացիներ մտնում են լայվ ու ասում են, որ դուք կոծկում եք, էս եք անում են եք անում, այդ ինչ որ քաղաքացին քո տիրոջ մերնա, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, ես եմ լայվ մտնում, ես բոլորին փոխանցում եմ այն, ինչի մասին Հայաստանի Հանրապետությունում բնակվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները քո բռնապետության պայմաններում չեն կարող իրավունք ունեն խոսելու, որովհետև դու գնում ես, կարծում ես իրանց էջերը, դու քո քոսոտած շներին արցակում ես իրանց տներ, արցակում ես իրանց խմբագրություններ, դու սպառնում ես բոլորին, դու աշխատացնում ես պոակները ապօրինաբար, պոակը որը եկել է այ հենց այս պահին իմեջում դնում է ջղայնիկ սմայլիկ, ինքը կյանքի էր կոչվել Սերժ Սարգսյանի իշխանության կողմից, որպեսի բոլոր ճակատներով աշխատեր ընդդեմ թուրքական եւ ադրբեջանական սոցցանցային հակահայկական ապատերակատվության դեմ։ Դու դա հետ ես քաշել, որպեսի լավություն անես Ալիևին ու Էրդողանին, ում կնանիքին սիրում է նամակ գրել քո կնիկը, ինչի իրավունքը ինքը չունի։ Դու գտնվում ես այդ աթորին ապօրինաբար, այդ իշխանությունը քեզ չի պատկանում, դու խախտել ես Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, սահմանադրական կարգը արդեն երկրորդ անգամ, դու ամենահանցավոր առհասարակ քաղաքական գործիչն ես, որը երբեք եղել է հայոց պատմության ընթացքում, դու պարզ ստախոս ես, քեզ անվանել փչան Թոդորոս կնշանակեր, որ ես վիրավորում եմ Հունաստանի այն գրողին, որը գրել է այդ պատմությունը, այդ շատ գեղեցիկ ֆիլմը, որը հայ Հունաստանում սիրում են դիտել ու ծիծաղել։ Դու վտանգավոր կենթանի ես, Նիկոլ։ Դու այդ որ ասում եմ, որ դու վերցնում ես միայն բացասականը, դու ամբողջ այդ ամբողջ մի փաթեթ հրաշալի գիտելիքներից, հրաշալի գործունեության դաշտերից, որ կարող էր ձեռնարկել, աշխատել, իսկապես լավ բան անել, դու ընտրել ես ամենաբացասականը, ամբողջ արտակարգ իրադրության իրավիճակից, երբ որ դու կարող էր հասկանալ, թե ինչպես նման հանրային առողջության դիմաց կանգնած պանդեմիայի պայմաններում կարող ես կոնսոլիդացնել բոլորին, բոլորը գան միասին աշխատեն, եվ դու չերևաս առհասարակ, առհասարակ քո անունը, քո կնոջ անունը, քո լվիկի անունը, քո շուշիկի անունը, քո փուշիկի անունը, քո լուլուշի անունը, քո տուտուշի անունը բաբշի չլսվի, այդ ժամանակ մենք կզգանք, որ մեր մոտ աշխատում է պետություն, որ մենք գործ ունենք պետության հետ, այդ դա կլիներ, որ դու վերցնում ես այդ ամբողջ համակարգային լյուբոյ ալգորիթմի մեջ կա իրա վիրուսը, կա 80% առողջ օրգանիզմ, առողջ բջիջներ ու կա վիրուսը, ոնց որ մարդու օրգանիզմն է, այսինքն դու վերցնում ես պետական համակարգի ամբողջ այդ գեղեցիկ օրգանիզմը, որտեղ 80%-ը գործարկելի եւ ճիշտ առողջ ձեւով աշխատող միջոցներ են, բայց դու ընտրում ես ամենաբացասականը, որը happens to be նաեւ ամենաօգտակարը քո տեսակի համար, այնտեղ է քեզ քաշում, նմանը զնմանին կգտան է։ Դու որոշում ես արտակարգ իրադրությունը գործածել, որպեսի մոնոպոլիզացնես խոսքի ազատության իրավունքը, ինքդ դուրս գաս խոսես, ինքդ լինես միակը, որը խոսում է ինչ որ թվերից, ինքդ լինես միակը, որը բացատրում է, թե որտեղից է եկել այս վիրուսը, ինչու եւ ուր է գնում, ինքդ բացատրես, թե այս վիրուսի հետևանքով առաջացած տնտեսական հսկայական ճգնաժամը ինչպիսին է լինելու Հայաստանի համար, միայն ինքդ խոսես, թե մնացած մարդիկ ինչպես պետք է խոսեն այդ նույն երևույթների մասին, այդ դրա իրավունքը դու առհասարակ չունես, բիդ արտակարգ իրադրություն, թե ոչ,
Ու այստեղ այս քո ինտերվյուում ամենաամոթալին ոչ թե նաեւ որ դու տենց տականք ես, որովհետեւ դու այդպեսին միշտ ես եղել։ Ամենամեծ տականքությունը ցուցաբերվում դրսևորվում է Արամ Աբրահամյանի կողմից, որ այսի մասածը գերազանց է հասկանում։ Բայց ինքը ընտրում է քո տակ մտնելու ճանապարհը։ Ու այս տեսակը Հայաստանում այսօր կոչվում է տղամարդ։ Ինքը ամենանախկիննա, դու էլ ես նախկին։ Դուք երկու նախկիններով նստել եք, ու դուք պլպլացող աչքերով, աբսոլյուտն թքած ունենալով մարդկանց առողջության վրա, իբրև թե ներկայացնում եք ինքներդ ձեզ 21-րդ դարի նոր ֆորմատի Հայաստանի առաջին դեմքեր։ Դուք թթու դրած դեմքեր եք, ես եմ թարմը։ Իմ սերունդն է թարմը։ Իմ սերունդը, որը հրաժարվել է ձեր այդ 10-ով կեքից, ձեր թայֆեքից, մենք լուր ենք հեռացել։ Մենք երկիրը չենք մոռացել, ես անձնագրից բացի ուրիշ ոչ մի անձնագիր չունեմ։ Ու ինձ հետաքրքիր չեն ուրիշ անձնագրերը։ Ես երբեք չեմ աշխատել այնպիսի կառույցում կամ այնպիսի գործիչի մոտ, որը վնաս է հասցրել իմ երկրին։ Եթե ես ունեցել եմ այդ պահը, ես իրենց երեսին ասեմ դուս եմ եկել։ Դուք երկուսըդ էլ իմանալով, որ Լևոն Տեր-Պետրոսյանը երկիր է քանդում, հրաշք ձևով իմանալով, երկուսըդ էլ չկրված լակոտներ ու ձեր շուրջը հավաքած այն չկրված լակոտների 90-ականների սաղիտ էլ հիշում եմ։ Դուք երբեք չեք ունեցել այդ դուխը, որ շուրգակ ու Լևոնի երեսին թքեք այդ 96-ի ու 97-ի համար հատկապես։ Իսկ զինադատարի համար առանձնահատուկ ձևով պետք է թքել իր երեսին։ Դա նշանակում է, որ դուք այնքան նախկին եք, որ ձեր մեջ դեռևս պետականության հասկացությունը չի զարգացել։ Այդ դուք 90-ականների ստոկհոլմյան սինդրոմով տարապող բջիջներ եք։ Քաղցկեղացին բջիջներ եք։ Ստոկհոլմյան սինդրոմ, որ ձեր բռնապետ Լևոնը երկու կաթիլ տակ ջրի, երկու թքյա մի քիչ ավել էլեկտրականության, երկու հատ ավելորդ հացի տալոնի դիմաց։ Ձեզ իրա տուսովքի շուրջը հավաքվելու ինչ-որ տենց իրավունք է տվել, ու դուք պլեպսի պես, ստրուկի պես, պլեպսն էլ ա ձեզնից վեր, դուք ստրուկի պես, իրա սպասարկել եք, իրա ոտերի ջուրն եք տակացրել, տաշտն եք բերել, մեջը լցրել եք, իրա ոտերը դրել եք մեջը, լվացել եք ու խմել եք։ Այդ խմած ջուրը մինչև ձեր սիստեմից չհանեք, այսօր աղոտքի օր էր, եթե դուք այդ աղոտքին միացած լնեիք, այդ ջուրը հետ կտայք, էքզորցիզմ կլներ ձեր մոտ։ Ու դուք կհասկանայիք, թե մնացած ազգը ինչի մասին է խոսում։ Դու երբեք չես եղել մեծամասնություն, որովհետև 52%-ը չի եկել ընտրության։ Never! Դու երբեք չես եղել մեծամասնություն։ Այն եկածն էլ որ տվել է, այն 48%-ի մեջի 63.4-ի կեսը, տվել է, որովհետև դու այդ ատելության գազն ես իրա մեջ միացել, կիպիցիլնիկը 90-ականների ատելության, այն որ ցած շատ որ թողես ջրի մեջ, համ ջուրն է ցամաքելու, համ այդ կիպիցիլնիկի այդ 90-ականների շտեպցելն է վառվելու, համ էլ այդ ղազանը պլիտի վրա այսպես կլեյպես կպնելու է մնա։ Կարճ ժամանակ ունի ինքը, ինքը չեք կարա դուք այս ամեն ինչը երաստնել, դուք չեք մարսելուսը։ Այս սողունային ելույթները, դու վաղը լայվ դուրս գաս Նիկոլ, տես ես Իրանով եմ սիրում զբաղվել, հասկանում ես, կայֆա տալիս։ Իրան, Իսրայել, ցս դնեմ, սա իրանց լոբիստական ցանցը, ես ամեն ինչը։ Ես դաժե էտ եմ մի կողմ դրել, դու ամեն անգամ որ լայվ դուրս գաս, սուտ խոսաս, ես քո լայվը այսինքն քարփինջ առ քարփինջ, այսինքն այդ քո սարկած այդ քարփինջը չի, եթե ես կոմպլիմենտ ա, թղթախաղի կարտիճկեքը, կարտիշնի դոմիկը։ Ես ես ֆու եմ անելու փչեմ երեսիդ։ Ու ես կոչ եմ անում իմ բոլոր հայրենակիցներին, որ բոլորը ձեր Facebook-ներից լայվեր մտնեք, իրանց ստերի մասին խոսակ, ասեք սուտ 1, սուտ 2, սուտ 3, սուտ 4։ Որտեղ որ բոլորը եք մտնում, ինքը իր պոակում ինչ եզերի էլ աշխատացնելու ցլնի, իրանք չեն կարողանալու բոլորիս բերանները փակեն։ Հիմա էլ կակրզ ինքնա մեկուսացումը, սաղաց Facebook-ները բացեք, լայվ մտեք։ Ամեն անգամ ինքը լայվ մտնի, սուտ խոսա, երեք հիվանդանոցում մարդ է մահացել, Նորքի հիվանդանոցում։ Մարտի 13-ից Նորքի հիվանդանոցը ինքը հայտարություն արել, որ այնտեղ մնացել են միայն կորոնավիրուսի դեպքեր, ամբողջ հիվանդանոցում, որ մնացածները անցել են ուրիշ հիվանդանոցներ, ուրիշ տենց բուժման ինչ-որ տենց համակարգերի, այնտեղ մեկը ստացիոնար չգիտեմ, այնտեղ մեկը տնային պայմաններում եւ այլն եւ այլն։
Ու այսօր իր ամբողջ ապարատը ընկած, իր ամբողջ պոակները սաղ ֆեյքերը տարածում են, որի փրթե այդ մարդը չի մահացել կորոնավիրուսից։ Ես քո ոչ մի բառին չեմ հավատում, ոչ մի բառին։ Ես քո տեստի արդյունքներին էլ չեմ հավատում։ Ես դեռ չգիտեմ քո վարչակազմում ու ձեր թայֆում Իտալիա գնացած եկածների մեջ քանի հոգիներն են հիվանդ։ Ես չգիտեմ Հայկոյի առողջական վիճակը ոնց է։ Ես չգիտեմ որտեղ էր թափառում Արմեն Սարգսյանը այդ ամբողջ փետրվար ամսվա ընթացքում, որ գրողի ջանդամներում էր։ Ես չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետության նախագահը պետքա բացակայի իր նստավայրից, որպեսի իր ասելով խոսակցություն ունենա միջազգային առողջապահական կազմակերպության տնօրենի հետ։ Ինչպես ասում ես, դու կարաս Երևանից էլ այդ խոսակցությունը ունենաս։ Բայց քո թիվ 1 խոսակցությունը պետքա լինի խելքից տշած վարչապետի հետ ու բացատրել, որ հատկապես երբ որ խոսացել ես առողջապահության նախարարի այդ միջազգային կազմակերպության ղեկավարի հետ ու դու գիտես ինչ բանա պանդեմիա, դու գիտնական մարդ ես, երևի այդպես մի քանի հունարեն բառեր գիտես իմաստային բովանդակային առումով։ Դու անմիջապես այդ պանդեմիան լսելուց հետո պետքա զանգեր Նիկոլին, ասեիր այո, այո, բայց կորոնավիրուսը ասում է ոչ։ Այստեղ քաղաքացիների հարցն է։ Երբ որ դուք գալիս եք too little too late ու անում եք իբր թե ազգասեր հայտարարություններ, դուք իսկապես արժանի եք Վազգեն Սարգսյանի տված ապտակին։ Ես հասկանում եմ ինչ է ատեղել։ Այդ 90-ականների համն ու հոտը իմ ամբողջ տեսածը իմ մեջ է։ Ոչ Արմեն Սարգսյանի այդ սողոց կող ժպիտը, ոչ Նիկոլի ու Արամ Աբราհամյանի հանդիպելը իբրև թե ալաք 21-րդ դար։ Դուք էլ չեք մաքրելու, դուք այդ շտամպը 90-ականների, դուք չմոռանաք այդ ամբողջ թալանը, այդ բոլոր մարդկանց համակենտրոնացման ճամբար մտցնելը։ Ու այդ ձեր նման լապամանի կողք վերընկացները ոչ մեկ չի մորանալու։ Ոչ ոք ձեզ չի ներելու, որ ձեզնից հետո եկած երկու նախագահներ, որոնք արդյունաբերությունը ինչ-որ ձևով փորձում էին, ու դեռ փորձում են, ու տենց էլ ելնելու են Նիկոլ, որտեղ Ղարաբաղցին է տենց է, ուշքի բերել, ճանապարհներ կառուցել, էլեկտրականություն, ատոմակայան բացել, տնտեսական աճ ապահովել, այդ սաղ այդ տուսովքեն, որ հիմա գլենդելներից, եվրոպաներից իբր թե իրան թավիշա ձևաստում, ինչ-որ տենց դերասաններ բիսպիցի մունուտ, ինչ-որ տենց ռոժեր սարկելով, չգիտեմ, լայվեր են անում Քիսոյա նման, եսի մինչեր են անում, այդ սաղ տուսովքեքը, իրանք Եվրոպայի, Ամերիկայի ճամփեքը բացվելը այն երկու նախագահների օրոք։ Իրանց միակ սխալը եղելը ձեր հանդեպ ներողամտություն ունենալը։ Բայց այդ ներողամտությունը ցուցաբերվել է հանուն Արցախի անկախության, որտեղ եթե իրենք Արցախի անկախության համար են ամեն ինչ անում ու ձեր նման գյոր մամիշներին, ձեր նման կարցինոգեններին դնեին ինչ որ բան անեն, սաղ թափվելու էին, ասեն այս բռնապետությունը, սրանք քաղբանտարկյալներ են, եսի մինչեր են։ Չեր կպել։ Դրա համար ստեղծվեցին Սորոսի ծռերը։ Դրա համար դուք էլ համագործակցեցիք Սորոսի ծռերի հետ։ Դրա համար դուք դեմ չեք եղել դրան։ Սաղ ֆեյք են, դուք էլ եք ֆեյք, ու սաղդ նախկին եք, Սորոսի ծռերն էլ հետ է, սաղդ 90-ականների պեչատով քորի քթից թափած փսլինքներ է, սաղդ այդ էս տնից դուրս գալուց առաջ հացի տալոնները այսինց քորոցով ամրացրեք ձեր շորերին այդ թվերի, կովեի, կարակի, շաքարավազի տալոնները։ Մեկդ կարա այն հերթերի նկարները վրեն այսինց, հա, այ դրանից շորեր կարեք, չունեք այտենց Նոր Հայաստանի նոր ձև, ինչ են ասում, նոր ստիլիստներ չունեք այդ ԼԳԲՏ-խառն տուսով կեքից, կախված տրամվեքից, չխնամված մետրոյից, փակվող թատրոններից, փակվող թանգարաններից, որտեղ ամեն ինչ սառնացուրտ է, փոսոտում, բորբոսնում են նկարները պատկերասրահում կախված, հա՞, Նիկոլ, Լևոնից պակաս կազմակերպող ես, ու դու այնքան ստահակ ես, այնքան ստոր ես, որ դու արտակարգ իրադրությունը չես հասկանում որպես գեր ազգային համախմբվելու համակարգ, Աստված քեզ նվեր է տալիս է կստացի։ Դու վերցնում ես ամենաբացասականը, որ իրա մեջ կա, որը սակայն քո համար ամենահոգեհարազատն է, այնքան տարօրինակ է, այն որ սենց ամենալավ բանի մեջ, ես ամեն անգամ սպասում եմ, ասում եմ ամենալավ բանի մեջ, ես ոնց է քջջելու, որ ամենակեղտոտ բանը գտնի, զարազան զարազա է քաշում, այդ տենց մարդ ես դու։
Ու ես այսպես խոսալու եմ, քանի դեռ դու մյուսների խոսքի ազատության իրավունքը ոտնահարում ես, քանի քո պոակները, որոնք պետքա թուրքերին ու ադրբեջանցիներին հարված էին, հարվածում են իմ ազգին, հարվածում են իմ լրատվամիջոցներին, ով որ իմ լայվերը կիսվում է, դու իրանց վրա ես պոակ ուղարկում, որ իրանք մտնեն իրանց ինբոքսներով, ինչո՞ւ կանանց են թիրախավորում, իրանց քֆուր գրեն։ Քանի այդ երևույթը կա, դու ստահակ ստոր կենթանի ես։ Ու այդ սաղ քֆուրները ես սքրինշոթերը պահում եմ, ես քեզ եմ ուղարկելու։ Այն խեղճ ընկած վախտերդ, որտեղ ընկնելու ես դու թախտից։ Ես խրախուսում եմ, որ բոլորս այս 2 տարվա ընթացքում մեր բոլոր չիմացած երբեք ամբողջ կյանքում չլսած հայհոյանքները, որ ծնվել են Նիկոլի սրտից, ջիգարից, ու իր կնոջ mastermind-ի արդյունքն են այդ պոակներում, մենք բոլոր այդ սքրինշոթները իրանց այսպես ուղարկենք email-ներով, ամեն ինչով, իրանց կառավարական email-ներին, ամեն անգամ ուղարկենք իրանց։ Ֆուջիկայից սևացած մարդկանց, բա մարդիկ, որ փող չունեն, նույնիսկ ֆուջիկա ունենան։ Նույնիսկ կերասին ոչ մի բան չունեն, է, որ տներում լուլուր մահացել են։ Ու դուք այսօր չեք կարողանում միանալ համազգային աղոթքին, ու մինչև երեք հենց համազգային աղոթքի մասին լսել էին ձեր թավշյա հպատակները, բոլորը հարցակվել էին կաթողիկոսի ու հայ առաքելական եկեղեցու վրա։ Նշանակումա դուք սատանի վաստակ եք։ Սորոսն էլ է պրինցիպի սատանի վաստակը, թե դուք United Together sense։ Էդ եք դուք։ Դու ամեն անգամ, որ դուրս գաս խոսաս, ես ամեն անգամ դուրս եմ գալու, ոչինչ, ես Իրանի հարցերը սաղ կարդում եմ, ես ամեն ինչին հետևում եմ։ Բայց իսկապես ես ձեզ անկեղծորեն եմ ասում, հնարավոր չի այս 90-ականների երևույթի հետ զուգահեռ խոսել այն ամենի մասին, ինչ իսկապես տեղի ունենում 21-րդ դարի աշխարհում։ Դուք չեք պատկերացնում, ինչքան անհամատեղելի է։ Ու հենց դրանով էլ է երևում, ինչքան սրանք իրականությունից կտրված են, ինչքան էս մարդը բոբիկա գեոպոլիտիկայից։ Քո ազգային անվտանգության քարտուղարի գլուխը տեսել ես, ի՞նչ դատար կա։ Դու ոնց կարես Transparency International-ի լցած հեքիաթներով, զիբիլներով, ուղեղով մարդուն դնես ազգային անվտանգության ինչ-որ պատասխանատու։ Դու ոչ ոստիկանապետ ունես, դու ոչ ազգային անվտանգության պետ ունես։ Դու այսօր ընկել ես պաշտպանության նախարարության հետևից։ Կստացի այն աղջիկը, որ խոսնակա հիմա նշանակվել, ջանիկս, կայֆես տանը, որ Մոնթե Մելքոնյանի վարժարանում հիվանդներ են կարանտինի մտած։ Այդ հաճելի բանա, այդ քո եղելը քո առաջին ելույթն է եղել, չէ՞։ Մեկ է առողջապահության նախարարության խոսնակին եմ ուզում ասեմ, կայֆա, որ մարդը մահանում, բայց դու կարաս կոծկես, չասես, թե ինչից է մահացել այդ մարդը։ Ես ես երկուսից ճանաչում եմ քույր խոսնակներ, թավշյա դեբիլ տափակ 90-ականների պեչատով լակոտուհիներ։ Թասիբով մարդը բաբշե թավիշից հրաժարական կտա, դուս եք եկա տեղից, որովհետև բոլորդ խրված եք այդ բոլոր հանցանքների մեջ։ Ու շատ սիմվոլիկա չէ, Նիկոլ, որ մարտի 1-ը, երբ որ ճիշտ արեցին, որ արտակարգ իրավիճակ հայտարարեցին, որ դու բոլին, որովհետև դու բոլորին ասում ես, վերցրեք փայտերը, եսիմինչերը, տվեք իրանց սպանեք, ու որ քո սիրտը դրանից փառավորվում է։ Այ ժամանակվա 2008-ի մարտի 1-ի կորոնավիրուսը դու էիր։ Կորոնավիրուսը դու էիր 2008-ի։ Ու դու հիմա եկար, դու մի մարդու ես ուզում բան դնես, 2 տարի է, ու ամբողջ պետական ռեսուրսն ես, դու մսխում ես ուղղակի, ոչ մի բանով չես զբաղվում, ամեն ինչ ծախում, քանդում, մսխում ես, ինչ հատ է դու այդ մարդուն տանես նստացնես, ասելով, որ ինքը սահմանադրական կարգի խախտման փորձ է արել, երբ որ դու էիր դա անում։ Ինքը արտակարգ իրադրություն է սահմանել, որ քաղաքացիներ չմեռնեն, սահմանել է ճիշտ ժամանակին, ինքը չի սպասել դու սպանես հետո։ Ինքը հասկացել է, եթե ինքը հետոին սպասի, սա լինելու է քաղաքացիական պատերազմ։ Սա լինելու է, ամ դու ոնց ես ասում, համաճարակ այնպիսի բան է, որ անկանխատեսելի է եւ շատ անորոշ է։ Այդ դու այն թվի համաճարակն ես եղել, անկանխատեսելի եւ անորոշ, որովհետեւ քորը Լևոն Տեր-Պետրոսյանի իր միակ ստրատեգիան միշտ եղել է քաոսի սերմանումը։ Կատարյալ քաոս, անկառավարելի։ Ինչքան խորացած լինի քաոսը, այնքան իր լիազորությունների դաշտը, իրավասությունների դաշտը ավելի մեծ է բոլոր ճակատներում։
ինքն էլ էր քո նման Ֆիգարո, համ պաշտպանության համակարգը Իրանը լինի, համ առողջապահությանը, համ կրթության ոլորտը, համ եկեղեցին Իրան հպատակվի, ինչքան քաոսը մեծ է, ինչքան մարդիկ իրար մորթում են, ինչքան իրար չեն հանդուրժում, իրար ատում են, այնքան իրա իշխանության տարածքը մեծ է, ու դու դրան էիր տանում մարտի 1-ին, դա համար ընդեղ էլ դու տասով չիկություն էր սովորել, ընդեղ եթե ինքը գար իշխանության, առաջին քոսոտածը, որից ինք ազատվելու էր, դու էր լինելու, այդքանը հուսամ հասկացել ես, ոտև դու վանոյս լավ տղա չես, ու դու հիմա մարտի 1-ին արտակարգ իրադրություն ես սահմանում, ու դու խփում ես խոսքի ազատության իրավունքին, ինչ հետաքրքիր է, չէ՞, ամենաառաջին բանը, որ սենց այս սենց ես է եղել, օրո, ես կարամ սաղին ասեմ ձեններդ կտրեք մենակ ես խոսամ, դավայց է բա, հլը մի հատ բերեք, բայց էլի մոռանում ես ու ես անդադ քեզ հիշացնում եմ, 90-ականները չեն, Հայաստանը այսօրվա, 90-ականների Հայաստանը չի, այդ դու որ ասում ես նոր Հայաստան, բայց ի նկատի ունես 90-ական, չի կպնելու, որովհետև մենք ունենք սահմանադրություն, մենք ունենք որպես անկախ պետություն անցած իրավական համակարգի էվոլյուցիայի ճանապարհ, այդ ճանապարհի արդյունքում մենք ունենք միջազգային համաձայնագրեր Եվրոմիության հետ, տարբեր կառույցների հետ եւ նաեւ ԵԱՏՄ-ի հետ, այստեղ դու չես կարա կազմակերպես, այստեղ ոչ մեկ իրար չի խառնում սաղ տարածքի շրջանում, դու տեղը ինչքան սենց խառնվես ոչ մի բան քո օրակարգին չի ծառայում, ոչ տարածքի շրջանի մասշտաբով, ոչ գլոբալ մասշտաբով, չի ծառայում, ու շատ տաղտկալի է ու շատ հուսալքող է, որ դու նույնիսկ տնտեսական ճգնաժամի մասին այսօր խոսեցիր նույն բառերով, ոնց որ խոսում էր Լևոն Տեր-Պետրոսյանը 90-ականներին, ես ծիծաղից մեռնում էի, ես չգիտեմ, երևի Արամ Աբրահամյանը տենց ինչ-որ տենց Նիրվանայի մեջ էր ընկել, որովհետև ինքը սենց դեժավյուի մեջ էր, ինքը 90-ականներին իրենց ինչ-որ բան էր ներկայացնում, հիմա իրան այդ առիթը տրվել է, դու ոնց կարաս գլոբալ, աննախադեպ, տնտեսական ճգնաժամի պայմաններում խոսաս, որ Հայաստանի համար դա լինելու է հնարավորություն, միթե դա ապատեղեկատվություն չի, միթե դա առաջնորդի անպատասխանատու հայտարարություն չի, Լևոն էլ են թվերին էտ ասում, գիտեք որ մասն եք երկուսըդ էլ մոռանում, այ այդ որ ասում ես այդ բացը, որ գլոբալ տնտեսական շուկայում, հետևաբար Հայաստանի տնտեսական շուկայում առաջանալու է, ինչ չեք պատում այդ բացը որտեղից է ծնվելու, այսինքն նախ սնանկանում են բոլորը մի քանի ետապներով, ինչպես որ 2008-ի ճգնաժամից ի վեր 3-4 ետապով ամբողջ աշխարհը սնանկացել է, հիմա նորից է լինելու, այսինքն մարդիկ իրանց բիզնեսները փակելու են, ամեն ինչ կորցնելու են, էլի խոպանի, էլի չգիտեմ ինչի ճամփան են բռնելու, նորա բացվելու այդ անցքը, հա, որը պետքա հետո իբր թե հնարավորություններով լցվի, այսինքն եթե դու գաս գործող գործարանները, Լևոնի TV-ի բանով եմ ես քեզ պատմում, երևի դու այն ժամանակ շատ տուպոյ զոմբիկ էիր, չէր հասկանում ինչա կատարվում երկրում, ստրատեգիական նշանակության բոլոր ձեռնարկություններ, արդյունաբերություններ, հիվանդանոցներ, գիտահետազոտական ինստիտուտներ, բոլորը, երբ որ դու փակում ես քչոր տվայ մատերի, կազմակերպում ես ամբողջովին, դա ոչ թե քո համար ստեղծում է նոր տնտեսական հնարավորությունների դաշտ, այլ նախ եւ առաջ ինքը ստեղծում է սնանկացածների, պետություն լքողների կամ պետության մեջ ծայրահեղ աղքատության մեջ հայտնվածների մի ամբողջ բանակ, որը իր ձեռքում ոչ մի ռեսուրս չունի, բայց դու այդ միջազգային խաղից, այդ ապօրինի սեփականաշնորհումներից ու կազմակերպումներից հետո քո թայֆի ձեռը վերցրել ես մի հատ պուճուրի զամբյուղ, որի մեջ ինչ-որ փողեր կա, ու դու դրանք տնօրինում ես չերես կոպայ գրզոներ, ատենց է ծնվել են օլիգարխիան, որի դեմ իբր թե դու պայքարում ես, հետո այդ օլիգարխիան քո նման սուկինսիներին փող է տալիս, որ դուք զրպարտչական հոդվածներ գրեք այն բիզնեսների, այն քաղաքական գործիչների դեմ, ովքեր հելնում ասում են այ քորանտեր, ալա ստոպ, արա չես կարա անես, արա Թելման Տեր-Պետրոսյան, չես կարա այս գործարանը սախքանդես, դե 5000 հոգի մարդ է աշխատում,
Ստեռնվազն 3000 ընտանի կախված է սրանից, Թելման Անտեր Պետրոսյան քորի ախպեր։ Չես կարա այդ անես։ Բայց իրանք ոչ մեկի չեն լսում, իրաց թայֆի ձեռը պետք է անցնի, իրանք պետք է ստեղծեն դա, որպեսի հետո իրանք հարստանան դրանից։ Ու ասեմ, որ տեսեք, իսկ հիմա եկավ տնտեսական հնարավորությունների շրջանը, եւ մենք ունենք այսպիսի հրաշալի մեծահարուստներ։ Իրանք մեծահարուստ չեն, իրանք հարուստ են, բայց իրանք փոքր հարուստ են, որտեվ իրանք փոքր են, իրանք ամեն ինչն է փոքր, իրանք տղամարդ չեն։ Այդպես տարիների վեր, դարերի վեր մեծ կայսրությունները կուլ են տվել, մեծ շնաձկները կուլ են տվել կանման հայվան անասուն քերփա ձկների, ովքեր կարող են այնց քուչի մեջ ֆրֆրում են որպես այդտենց բան, էլի ես քորն եմ, ես լևոնն եմ, ինձ ազգը գոռում է լևոն թակավոր, լևոն թակավոր, բայց այդ շնաձկան համար դու լևոն ձկնիկ ես, դու you are a little fish in a pond, դուք չկաք այդքան, դու ստոր ես, որ դու դուրս ես գալիս ու չես հասկանում, դու դուրս ես գալիս խոսալու, դու չես հասկանում գլոբալ տնտեսական ճգնաժամը ինչ է նշանակում նախ եւ առաջ եկա երկրների համար, Չինաստան, Ռուսաստան, Ամերիկա, Միացյալ Նահանգներ, դու չես հասկանում նավթի շուկայում ինչա կատարում, ես դաժե այդքան 10 անգամ բացատրեմ, դու չես հասկանալու, որտեղ տենց բաները հասկանալու համար հոգի ա պետք, չունես դու կյանք, քոնը մեջից պինցետով հեռացրել ա քորը, քո մեջից էլ, Արամ Աբրանյանի մեջից էլ, քո կնգաձեր թայֆի մեջից էլ, որ իմ ասես մորուք է պահը, բայց այդ դասալիք հայվան անասուն են, չես հասկանում ինչա կատարվում, այդ կատաստրոֆան սաղին ուտելու է, դա չի կոչվում տնտեսական նոր հնարավորությունների դաշտ, այդպես տնտեսական նոր հնարավորությունների դաշտ կարա ասի, մենակ սորսը, այդ իրա թայֆի համար է, իրանք են այս սաղ թատրոնը բեմադրել, ոթե սկսեմ այս թատրոնից խոսալ, լիքը մարդ կա, որ դաժե դիպլոմներ ունեն, եսի մինչեր ունեն, իրանք չեն հասկանում, իրաց թվում է այս սաղ ինքնաբուխը, ինքնաբուխ հենց այնց մարդիկ, այնց երկրներ պատերազմի են գնում, ինքնաբուխ ձևով կառուցվում են ամերիկյան նոր ռազմաբազաներ Իրաքում եւ Սիրիայում, ինքնաբուխ ձևով Իրանը որոշում է, որ ես չեմ կզելու, ինքնաբուխ է սա կատարվում, ինքնաբուխ է կորոնավիրուսը ծնվում, ինքնաբուխ բիոլաբորատորիա, այն հետո ինքնաբուխ ձևով բիոլաբորատորիայից տարածվում է, շատ հետաքրքիր է, չէ՞։ Այո, որ այս գեոպոլիտիկայից խոսում եմ, ուր է կոպոակի ջղայնիկները, ախմախ, որտեվ անձապաշտ հիմար հայվան ես, դաժե գաղափարային առումով չեն ջոգում քեզ ոնց պաշտպանեն, որտեվ չունես այդ անտերիզմը, մի ասա ռազմավարություն բառը, մի ասա մարտավարություն բառը, մի ասա տրամաբանություն բառը, դու չունես դրանցից, դու քաոսի գործակալ ես, քաոսը ծնվել է սատանի հոգում, Սատանից անցել է որոշակի էլիտայի, էլիտայից անցել է Լևոնին, Լևոնը քեզ վարակել է, տեղով կորոնավիրուս է սաղդ, ու դրա վակցինը հայի աստվածային հոգին է, ոչ թե ոգին, ոչ թե դուխ, արա դուշա հոգին է, որը ձեզ սաղին քայքայելու է, այս անգամ չի ստացվելու, այս անընդհատ լայվ եմ մտնելու, ամեն անգամ խոսալու եմ, ուզում եմ երկար լինի, ուզում եմ ինչ լինի, ես գեոքաղաքականություն եմ սիրած, ընտիալոգիան եմ, մի կողմ եմ դնելու, դու եթե վաղը դու զգաս էլի ստես, ես դուս եմ գալու խոսամ, ու ինչքան շատ դու սեղմես խոսքի ազատության իրավունքը, ինչքան շատ իմանամ լրատվամիջոցներս մտրես սահմանափակել ես, այնքան ավելի վատ բարերով եմ ես քո մասին խոսալու, որ դու համտեսես քո ատելությունը, եւ որ սատանին իր այսպես իր ուղարկած այսպես թուքը, որ հանում շպրտում ես երեսին, ինքը իրանից վառվում սատկում է, այտենց հա շպրտելու եմ ես ձեր երեսներին, չի անցնելու սա, աբսոլյուտը չի անցնելու, այսքանը, ուրիշ գեղեցիկ թեմաներ կան, եթե հասցնեմ ինչ որ բա, ես դրա մասին կխոսամ առանձին լայվ կանեմ, բայց մինչև հիմա այսօր, եթե ինքը այսինքն մեզ his bombing us հասկանում ենք, սա ինֆո պատերազմում ինքը մեզ թիրախավորել է, էլի մեզ ինքը ինֆո պատերազմի ռումբերը գցում է մեր վրա, բոլորս պետք է մենակ մտածենք իրա բարերով, իրա նկարագրածով, թե ինքը ինչ կասի կորոնավիրուսի մեջ, դու ու շոննես, ինչ ես հասկանում էպիդեմիաներից, որ մի հատ հելես մեդա խոսում ես, կամ տնտեսությունից ինչ է հասկանում, Արամ Աբրանյանը մի հատ հարց է տալի, ինքը դաժե լրագրողությունից չի հասկանում, ովքեր եք դուք վաբշե, խի պետք է մենք ձեզ լսենք, խի պետք է ձեզ քո բարերով խոսամ, ո՞վ ես դու, այլանդակ ես պասպորտ ես, որ ես այսքան տարի ապրել եմ, պահել եմ այս սրա համար,
Այսինքն սահմանադրության համաձայն եմ ես ապրում։ Դու իմ համար աստավարի չես, դու սահմանադրություն չես։ Դու ու ես այդ սահմանադրության առջև հավասար ենք։ Դու մեր փորձի եզրիդ իմեջ ուղարկի։ Սաղ քֆուրները ուղարկելու եմ կնդատ մեսիջով։ Սաղ քֆուր տվողներին էլ ձեր տունը հյուրընկալեք իսկականից։ Չեմ թողելու, դու սողոսկի ես, 90-ականները բերես, մցնես իմ երկիր ու ասես, որ էսա կյանքի նորման։ Դու կյանքի աննորմալ ես, դու նորմայից բաբշի չես կարա խոսաս։ Չի լինելու։ Ու բոլորդ չմկճվեք, այս ինֆոպատերազմի, այս բոմբարդմենթը, այս ռմբակոծությունը, որ ինքը իրականացնում է, ինքը ժողովուրդ ջան 90-ականների մոդելն է։ Չպետքա թողեք, չպետքա խեղճանաք։ Սնանկանալու են աբսոլյուտնը բոլորը, ոչ մի ներդրում, ոչ մի բան չի լինելու։ Դու չես կարա հրաշքներ գործես եսի մինչեր։ Սրա ուշքումիտքը դաժե համաճարակից հետո իրա դեբիլ այոնը, որը էլի խփելու է ներդրումներին։ Ներդրում չեղավ, երկիրը դատարկվում է։ Ինչքան ուզում ես զոմբի ասել Նիկոլ, ուտեմ ես քո եսի մինչեր, ա վարդուս ծաներին ինչքան ուզում ես հավաքես։ Մեկը։ Հետո սա վարդուս ծաներին բան գբերես, թող կնգատ մոտ բան աշխատեն, նաժիշտ ու աղախին աշխատեն։ Հատես кайֆ ստացեք իրար հետ։ Բայց իրականում ինքը պետությունը քանդելու է։ Այսքան բան։ Ես էլ շատ-շատ եմ սիրում իմ լսարանին, զոմբիկների ոչ մեկ չի սիրում։ Լավ եղեք, առողջ եղեք, առհասարակ մի վախեցեք ձեր կարծիքը արտահայտելուց, ինչքան էլ սուտ խոսա, այդքան լայվեր մտեք, սաղը տասեք սուտ ես խոսում, սուտ ես խոսում, սուտ ես խոսում, Նիկոլը սուտա խոսում, Նիկոլը սուտա խոսում, ասեք։ Դրանով այդ պոակները քանի կես են, այդ խուճուճի մազերը քանի կես պետք էս ճուղավորվեն, ջարդվեն, որ փորձեն իրանք մեր բերանները փակեն։ You have no rights, եղաբարա, դու չունես այդ իրավունքը, հանգիստ վերընգի տեղդ, վարակիչ, այսքանը։ Աչիկներ ձեզ, I love you too, շատ մերսի, որ միացաք, լավ մնացեք, հաջող։